Threats Forzel հայրենո, մի քիչ տերմինների հետ խնդիր ունեմ, բայց ամեն դեպքում կփորձեմ հայրենով, այսպես mix վիճակով, տերմինները կպայեմ անգլերեն, բայց կփորձեմ հայրեն այսօրվա լեկցիան անցկացնել։ Եթե հիշում եք, աշխատում ենք panel data-ների հետ, եւ անցած դասը հիսակ մնաց, այսօր առաջի հերթին կփորձեմ այն ինչ որ չենք անցել արագ անցնել, հետո մի հատ ընդհանուր կամփոփենք այն մոդելները, որոնք անցել են անցած դասին, ու կանցնենք ավելի advanced մոդելներ, dynamic panel data մոդելների, որից հետո դասի երկրորդ կեսը practice data-յով այս ամբողջ մոդելները կփորձենք կառուցել ու կանենք մեր քվիզը, երևի քվիզը ժամանակ կտանք, որվա մեջ կավարտեք գնային։ Okay. Շատ արագ հիշացնեմ, ինչ է panel data։ Panel data-ն այն է, երբ որ ունի երկու dimension, այսինքն ունի համ cross sectional dimension, ինքը նկարագրում է մարդկանց, քաղաքներ, երկրների խումբ, եւ ունի երկրորդ dimension, վերցնում ենք այս cross sectional dimension, cross sectional data-ն, եւ իհարկե ունում ենք ժամանակի մեջ, այսինքն ունի նաեւ time dimension, որը կարագրնա օր, ժաման, շաբաթ, ամիս, երամսյակ եւ այլ։ Առաջի մոդելը, որ անցավ PDLS-ն էր, որտեղ մենք պարզապես ignore արեցինք, որ կա այդ unobserved individual effect-ներ ու կոպիտացած data pool արեցինք իրար հետ ու պարզապես OLS-ը անց։ Եթե հիշում եք, ասում էի, եթե assumption-ները OLS-ի, PDLS-ի պահպանվում են, ապա PDLS-ը լավագույնը կարա լինի, որովհետև ինքը ամենաէֆեկտիվն է ու այդ իր Gauss-Markov-ի թեորեմը կաշխատի, ինքը կլինի best unbiased linear estimator։ Բայց եթե հիշում եք, ասում էինք, շատ անհնար է, որ PDLS-ի assumption-ները panel data-ը բավի, հատկապես երբ այս unobserved individual effect-ները կարևոր են, ու եթե դու ignore անես այդ unobserved individual effect-ները, co estimation-ը biased consistent-ը դառնա, ու դրանով առաջարկում ենք անցնել մոդելների, որոնք կկարգավորեն, որոնք control կանեն այդ unobserved individual effect-ները, ու առաջի մոդելը random effect մոդելներ։ Եթե հիշում եք, շատ կարևոր assumption-ը արեցինք random effect-ի դեպքում, ասում ենք այս unobserved individual effect-ները կորելացված չեն x-երի հետ, մնացած x-երի հետ, ու դա մեզ նարություն է տալիս այս unobserved individual effect-ները combine անել idiosyncratic shock-երի հետ ու պարզապես օգտագործել GLS։ Եթե հիշում եք, OLS-ը applied չէր, որովհետև OLS-ի դեպքում, եթե քիշեք այս variance-covariance matrix-ը, որ սարքեցինք, ով diagonal element-ը 0 չէին, ու եթե մենք OLS անենք, standard error-ները ու statistical inferences սխալ կլիներ, դրա համար feasible GLS-ի անցան։ Ու feasible GLS-ը applied to the random effect modeling, ոչ թե random effect estimator։ Ի վերջի մասում, որ մի քիչ արագ ացանք, դա fixed effect-ն է, եթե հիշում եք, ասացինք, այս ավելի robust մոդելն է, որովհետև մենք կարիք չունենք ասում անելու, որ CI-ները, այս unobserved individual effect-ները կորելացված չեն x-երի հետ, ու մենք փոխեցինք, որ կարան CI-ները կորելացված լինեն x-երի հետ։ Ու եթե հիշում եք, մենք ոնց կազմեցինք այս estimator-ը, իրան դատաները տրանսֆորմացիա արեցինք, նախ հաշվեցինք իրանց դատաների ժամանակի մեջ միջինները յուրաքանչյուր ինդիվիդուալի համար, ու երբ որ subtract տեսանում դատեից քո ժամանակի միջինները ու տրանսֆորմացիա հասանում այդ ձևով, դու կորցնում ես այս unobserved individual effect-ները, իրանք կորում են 0 են դառնում, ու արդյունքում խնդիր չի լինում, դու կարաս պարզապես OLS իրարես այս տրանսֆորմացված դատայի վրա ու ստանաս consistent estimator։ Բայց եթե հիշում եք, ասեցինք մեծ խնդիր կա այս estimator-ի հետ, այնա որ նախ մենք չենք կարող բոլոր x-երը գնահատել, ու այն x-երը, որոնք ունեն time invariant, այսինքն ժամանակի մեջ չեն փոխվում, օրինակ gender-ը կամ օրինակ race-ը, որը ժամանակի մեջ ինդիվիդուալների մեջ չի փոխվում, այդ x-երի գնա էֆեկտը չեն կարող գնահատել fixed effect-ին։ Okay, այսի ամբողջ fixed effect estimator-ն է, եւ շատ կարճ հիշացնեմ, որ անցանք նաեւ մենք ասացինք, որ կարող ենք fixed effect estimator-ը նույն ձևով capture անել, պարզապես ամեն ինդիվիդուալի համար մի հատ դամի փոփոխական սարքելով ու մոդելով կիրառելով, հա։
Ոնց որ եթե ունենք 100-ակ երկիր, 100 երկրի համար դամին ցարքում, դամին 1-0-ը, հա, եթե ինֆորմացիան ճիշտ է, այսինքն երկիրը Արմենիան է 1-ը գնում, մնացած բոլոր երկրների համար 0 են գնում, ու նման ձևով մոտ 100 հատ դամին ցարքում ու մտցնում եք մեր OLS estimator-ի մեջ, ու այս ձևով դու կարող ես ստանալ նույն fixed effect estimator-ը, բայց այստեղ խնդիր կա, խնդիրն էնա, որ եթե օրինակ մենք ասեցինք աշխատում ենք այնպիսի դատաների հետ, որը short and wide, այսինքն number of n-ը, a number of cross sectional observation-ը գնում է infinity, ու այս դեպքում երբ n-ը գնում է infinity, ինքը նշանակում է infinity many դամիներ պետք է ունենանք մեր մոդելում, այսինքն դու պետք է, եթե n-ը 1 միլիոն է, դու 1 միլիոն դամի պետք ունես, որը ըստ էության քո մոդելի էֆեկտիվությունը որևէ ձևով չի բարելավում կախված sample size-ի աճի հետ, հա, դրա համար այս տարբերակով fixed effect գնահատելը, որը ավելի հեշտ է, խորհուրդը տրվում է այն small sample-ների դեպքում, երբ որ n-ը այդքան էլ մեծ չի ու քո assumption-ները կարա պահպանվի small sample-ների դեպքում, այսինքն երբ դու աշխատում ես small sample assumption-ներով, հա։ Եթե հարցեր չունեք, նախորդ դասից անցնեմ արդեն first process-ի մեքենան։ Չէ, հարցեր չունենք։ Okay. Նայեք, հաջորդ estimator-ը որ պետք է անցնենք, ինքը շատ նման է fixed effect estimator-ին։ Էլի մենք տրանսֆորմացիա ենք անելու ու էլի SCI-ներից ազատվելու ենք, այս unobserved individual effect-ից ազատվելու ենք ու OLS ենք անել, հա։ Պարզապես եթե fixed effect-երի դեպքում մենք տրանսֆորմացիան անում ենք այն ձևով, որ ժամանակի մեջ միջինները ենք հաշվում ամեն ինդիվիդուալ ու հանում ենք ամեն observation-ի, այս դեպքում պարզապես մենք first difference ենք անում, հա, ամեն ինդիվիդուալի համար հաշվում ենք 1 պիրիոդ աճը, ու եթե նման first difference ենք անում, ելի ակնհայտորեն CI-ը կորում է, որտեղ CI-ը ժամանակի մեջ չի փոխվում, ինքը unobserved effect-ն է, որը նույնն է, հա։ Նույն ձևով նաև կորում է բոլոր այն փոփոխությունները, որոնք ժամանակի մեջ չեն փոխվում, բայց observe են, օրինակ gender-ը, հա, կամ geographic location-ը, դու ինքը չի փոխվում, այսինքն այդ նույն խնդիրները, ինչ որ կապված է first fixed effect մոդելների, կա նաև այս first difference մոդելներում, պարզապես մենք այս first difference-ը անում ենք փոքր այդ ձևով տրանսֆորմացիան անում ենք first difference-ը, հա։ Ստե շատ կարևոր մի հատ տարբերություն կա fixed effect-ի ու first difference-ի։ Նայ, fixed effect-ի դեպքում դու որևէ observation չես փորձում, հա, որովհետև դու ժամանակի միջին ես հաշվում ու ամեն observation-ից հանում ես ժամանակի միջինը։ Իսկ այս դեպքում first difference-ի դեպքում դու ամեն ինդիվիդուալի համար 1 պիրիոդ փորձում ես։ Առաջի պիրիոդի դատան դու չունես, նախորդ չկա, որ նախորդից հանես ու ստանաս first difference-ը, հա։ Այսինքն ամեն ինդիվիդուալի դեպքում դու մեկ observation փորձնում ես, որի արդյունքում այս first difference մոդելները շատ ավելի ineffective են, ունեն շատ ավելի մեծ uncertainty ու variation-ը քո estimator-ի մեջ համատած fixed effect մոդելների, okay, այս բանը բարձր է, խիղճի իրանք ավելի քիչ effective են, okay, assumption-ները էլի լավի համարյա թե նույնն են, ելի ասում ենք անում strict exogeneity, ավելացնում ենք fixed individual effect, այսինքն եթե հիշում եք, ասում ենք CI-ները կորելացված կարան լինեն XA-ի հետ, full column rank assumption ունենք, ու ելի full column rank-ը կա աստանիշի հավասար, որեղ կա աստանիշը ոչ թե փոփոխականների քանակն է, այլ n փոփոխականների քանակն է, որոնք ժամանակի մեջ տատանվում են, հա, մենք այս time invariant բոլոր փոփոխականների մենք չենք կարող estimate անել, միայն պետք է հանեն, ու ասում ենք անում էլի, որ ունի constant variance, այսինքն ու սերիական no serial correlation assumption-ը, այսինքն homoscedastic error-ները ու no serial correlation assumption-ը հոդանում, հա, assumption-ները համարյա թե նույնն են, property-ներն էլ են նույնը, ինքը եթե այս assumption-ները պահպանվում են, ինքը ստանում ենք consistent estimator, asymptotically normal distribution, asymptotically-ն էլ նշանակում է, երբ այս property-ները hold են անում, երբ որ n-ը գնում է ասամանից, հա, այս էլ մեր first difference estimator-ն է։ Մեկ կարևոր բան եւս նկատելու համար, մենք ասում ենք first difference estimator-ի դեպքում transform արած error-ը, որը ըստ էության delta u-ի
մեքենա, հա, ինքը մեկ վիրուս, մեկ first processor-ը, ասում ենք այս տրանսֆորմարած error-ը ինքը իրանով idiosyncratic է, ինքը շոկ է, հա։ Եթե դա ճիշտ է, մենք կարող ենք բացել, կստանանք UIT-ին, որը original model error-ն է, հավասարա լինում UIT-1+EIT, որտեղ EIT-ն ինչ որ idiosyncratic shock է, հա, okay։ Այս դեպքում եթե ճանոթ եք այս process-ը կոչվում է random walk process, հա, ինքը random walk-ը այն է, երբ որ շարքը շարժվում է կախված իր նախորդ լակից ինչ որ անորոշ ուղղությամբ, հա, ինքը հավասար է իր նախորդ լակին գումարած ինչ որ անորոշ շոկ, հա, ինքը այս process-ը հետևում է random walk process-ի։ Ու էսի շատ կարևոր է, որ first difference, երբ որ որոշել ենք արդյոք first depression trail the pitch defect trail, մենք պետք է նայենք այս property-ին, երբ որ ուզենանք ընտրել first difference, այսինքն մենք պետք է կարողանանք assume անել, որ original model-ում քո error-ները ունեն random walk process, հետևում են random walk distribution, okay, այս բանը բարձր է, ու էլի, ահա, չէ, բարձր է, հա, okay, էլի նույն ձևով, եթե հիշում եք, բոլոր դեպքերում մենք գնահատում, ասում ենք ոնց պետք է գնահատել error-ների վարիացիան, ամենաբարդը random effect-երի դեպքում էր, երբ որ այս մեծ matrix-ը սարքեցին, մնացած դեպքերում ինքը հեշտ է, այս դեպքում էլ, քանի որ ինքը unbiased estimator է, մենք կարող ենք պարզապես residual-ները պահել, հա, մոդելը գնահատել, residual-ները պահել, իհարկե sum of square-ը հաշվել, այսինքն վարիացիան հաշվել, ու degree of freedom adjustment անել ու ստանալ unbiased estimate, okay, այսինքն այս ձևով գնահատված մեր error-ների վարիացիան, որ մենք գնահատում ենք sample-ից ելնելով, ինքը unbiased է, ինքը ձգտում է իրական population variation, okay, այս բանն է։ Վերջում շատ արագ ո՞նց ընտրել մոդելներից, հա, այս արդեն մենք մի քանի մոդել սովորեցինք, այս panel data-ների հիմնական մոդելներն են, ո՞նց ընտրել այս մոդելներից։ Նախ ընտրությունը fixed to first different, fixed effect to first different մոդելների մեջ, երբ որ տեն 2-ը, այսինքն ունենք երկու պիլոտ բարձրապես, այս երկու estimator-ները լրիվ identical արդյունքներ են տալիս, հա, կարող եք ստատային փորձել, հա, վերցնել panel data երկու պիլոտով, կտենաք, որ լրիվ նույն estimator-ն է, նույն արդյունքներն եք ստանում, նույն statistical inference-ն եք ստանում, հա, այսինքն երբ որ տեն 2-ը, որևէ խնդիր չկա, որը կուզեք, դա կարող եք անել։ Խնդիրը առաջանում է, երբ որ տեն 2-ից մեծ է, ունես 3 պիլոտ, 4 պիլոտ եւ այլն, հա, այս դեպքում պետք է մի քիչ ավելի խորը մտածեմ։ Ինչպես ասեցի նախորդ սլայդում, first difference օգտագործելու համար մենք պետք է assume անենք, որ մեր original model-ի error term-երը random walk են, հա, իհարկե հետևում են random walk process-ի։ Այս դեպքում մենք պետք է ընտրենք first difference-ը։ Եթե error term-երը random walk չեն, այլ սերիական կորելացված չեն, հա, UIT-ն are serially uncorrelated, այս դեպքում արդեն կարող ենք ընտրել fixed effect, հա, այսինքն ընտրությունը կայանում է քո error term-ի մասին assumption-ը, դու պետք է սկզբից մտածես քո արդյոք քո տվյալ մոդելում քո error term-ը ինչ տիպի բաշխում ունի, հա, ինքը random walk է, թե սերիապես կորելացված չէ, կարող ես երկու ձևով մոդելը դնել, պահել, error-ները ինչ-որ տեստերի միջոցով գալ դան, ու քո որոշումը կախված է այս error-ների distribution-ի տեսակով, okay, բայց խնդիրը նրանում է, որ իրական դատաների հետ աշխատելուց միանշանակ չի ոչինչ բան, եւ հիմնականում որպես կանոն մեջտեղում է, հա, ինքը ինչ-որ ավելի բարդ է խնդիրը, ու երբ որ իրական դատաների հետ աշխատում, պետք է մի քիչ ավելի խորը մտածես, հնարավոր է երկու մոդելներն է գնահատես, իրար հետ համատես, արդյունքները հասկանաս, որն է ավելի իրական արդյունքներ տալի, որն է ավելի significant արդյունքներ տալի եւ այլն։ Այսինքն իրականում այդքան էլ միանշանակ ու հեշտ չի, որ ասենք տեստանես, ասի այս ընտրի կամ այս ընտրի, պետք է ավելի խորանաս, ավելի հասկանաս, օքեյ։ Մի բան պետք է մտքում ունենանք, որ first difference-ը, ինչպես ասեցի, մեկ observation ամեն ինդիվիդուալի համար կորցնում ենք, հա, ու հաշվի առեք, որ ասում ենք անում n-ը շատ մեծ է, այս դեպքում մենք իրականում բավականին մեծ amount of observation ենք կորցնում, հա, մեր դատաների մեծ մասը կորում է առաջին difference-անելու պատճառով,
ու որի արդյունքում first difference estimator-ը անհամեմատ ineffective-ա, երբ որ համատում ես fixed effect estimator-ին։ Այա վարիացիաները ավելի մեծ են ստացվում, հնարավոր է դու significance-ը ավելի մեծ հավանականություն կա, որ դու significant coefficient-ներ չստանաս, որովհետև այս մոդելը շատ ավելի քիչ effective է, դրա համար եթե քննականության մեջ էլ նայեք, շատ հազվադեպ կհանդիպեք paper-ներ, որտեղ իրանց հիմնական մոդելը first difference-ա, ու իրանք չեն անում fixed effect-ը։ Այնքան պրակտիկորեն fixed effect-ը ավելի շատ է օգտագործվում։ Ավելի կարևոր ընդմիջումնա, որը անել fixed effect-ը թե random effect-ը, okay, այսի ավելի բարդ ընդմիջումն է։ Հիշում եք, մենք ասացինք իրանց տարբերությունը այդ unobserved individual effect-երի assumption-ի մասին է, հա։ Եթե ասում ենք, որ unobserved individual effect-երը կորելացված չեն մեր observed effect-երի հետ, հա, այդ դեպքում մենք ասացինք, այս կոչվում է random effect, մենք իրանց կարանք որպես random փոփոխական ընդունել, combine անել մեր idiosyncratic shock-երի հետ ու GLS-ով գնալ։ Եթե իրանք կարան կորելացված լինեն գոնե 1x-ի հետ, այդ դեպքում այս նմանատիպ լուծումը անհնար է, այսինքն դու չես կարա իրան թողել error-ների մեջ, combine անել, ու պետք է անես fixed effect կամ first difference estimate։ Նախքան ավելի ֆորմալ տեստ կառուցելը, այստեղ ուզում եմ ասել, որ random effect estimator-ը շատ ավելի efficient, հա, հա։ Այստեղ ներկայացված է երկու estimator-ների asymptotic վարիացիաները, ֆորմուլաները իրաց վարիացիաները, դու կարող ես ստանալ, ինքդ այդքան բարդ չի ստանալու համար։ Վերևում ունենք fixed effect-ի վարիացիա, ներքև ունենք random effect-ի վարիացիա։ Եթե նայում եք random effect-ը այն տեսքի, որ ինքը ոնց որ հավասար է այս term-ին, որը գալիս է fixed effect-ի plus ինչ որ բան, այս ինչ որ մի բանը ինքը իրանով դրական է, որովհետեւ օրինակ այս տան ինքը իրանով կախված է վարիացիաներից, որոնք միշտ դրական են, հա, ու այս կտորներ ըստ էության քառակուսի է, հա, x prime x է, փինել idempotent matrix-ը, այնքան այսինքն ինքը քառակուսային term-ը, ինքը positive definite matrix-ը, այսինքն այս term-ը միշտ դրական է, հա, ըստ էության այս term-ը միշտ ավելի փոքր է, քան այս term-ը, այսինքն այս random effect-ի փակագծերի ներսի արտահայտությունը միշտ մեծ է, ու քանի որ ունենք inverse, հա, ինվերսը նշանակում է, ոնց որ կոպիտ ասած, մեկը բաժանած է ստերմի, ընդհանուր դառնում է, որ ամբողջ ասիմպտոտիկ վարիացիան random effect-ի շատ ավելի փոքր է, քան ասիմպտոտիկ վարիացիան ու fixed effect-ը, okay։ Եթե կուզենաք խորանալ, կարող եք այս ապացույցը վերել, ես չուզեցա դնեմ ստեղ, ապացուցել, որ այս expression-ներով է ու մնացածը արդեն հեշտ է տեսնել, է։ Այսինքն ինչ եմ ուզում սրանով ասել, եթե random կարողանաս ապացուցել, որ random effect-ի assumption-ը պահպանվում է, այսինքն unobserved individual effect-ները կորելացված չեն X-երին, դու միանշանակ կընտրես random effect մոդելը, որտեղ random effect մոդելի asymptotic variation շատ ավելի փոքր է։ Random effect մոդելը գոնե այնքան efficient է, ինչքան fixed effect-ը, հա։ Միշտ կընտրես random effect-ը, եթե համոզված ես, որ random effect-ի assumption-ը հոտ է, okay, այս բարձա, այս բարը, okay։ Հիմա կարող ենք մենք ֆորմալ տեստը անցնել, հա, ֆորմալ տեստը կոչվում է Hausmann test, ցանկացած panel data paper, երբ որ կարդում եք, իանա անում են fixed random effect-ներ, միանշանակ նաև report են անում Hausmann test-ը, Hausmann test-ը ֆորմալ տեստ է այս երկու estimator-ների միջև ընտրելու համար, հա։ Երևի գիտեք ոնց են տեստ անում, սկզբից define ես անում, որն է քո զրոյական հիպոթեզը, որն է այլ ընտրանքային հիպոթեզը, ու փորձում ես տեստ ստատիստիկը ստանալ, ապացուցել տեստ ստատիստիկը ինչ distribution ունի, ու եթե քո տեստ ստատիստիկը ավելի մեծ է քան distribution-ի քրիտիկական կետը, հիպոթեզդ մերժում ես, հա, ու հիպոթեզը մերժելու արդյունքում կամ չմերժելու արդյունքում քո conclusion-ները անում ես։ Հարց ունեք։ Okay. Փորձենք տեստը կազմել, հա, փորձենք մեր ֆորմալ տեստը կազմել ըստ Հաուսմանի։ Զրոյական հիպոթեզը այն է, որ random effect մոդելներն են։ Random effect մոդելները կարող են օգտագործել։ Այսինքն ինքը նույնն է, ինչ որ դու ասես, որ CI-ները, այդ unobserved individual effect-ները X-երի հետ կորելացված չեն, հա։ Զրոյական հիպոթեզով մեր random effect մոդելները ճիշտ է, random effect model կարող է օգտագործել, հա։
իսկ այլընտրանքային հիպոթեզով ասում ենք, որ մեր CI-ները կարան, մեր unobserved individual effect-ները կարան իսկ իր հետ կորելացված լինել, ինչը նշանակում է, որ եթե այլընտրանքայինն է ճիշտ, դու չես կարա այլևս random effect model օգտագործել, որտեղ random effect model-ը սխալ կլինի, հա, իր հիմնական assumption-ը չի պահպանվում։ Ըստ էության ինքը նշանակում է, եթե դու հզորական հիպոթեզը չմերժեցիր, երկու մոդելներն էլ ճիշտ են, հա, fixed pair random-ն ու միանշանակ դու կընտրես random effect-ը, որը ավելի էֆեկտիվ է։ Եթե զրոյական հիպոթեզը մերժեցիր, դու ստիպված ես ընտրել ավելի consistent estimator-ը, fixed effect estimator-ը, որտեղ random-ը ինքը ճիշտ չի։ Իսկ զրոյական հիպոթեզի շրջանակում երկուսն էլ ճիշտ են, բայց random-ը ավելի էֆեկտիվ է, իսկ այլընտրանքային հիպոթեզի դեպքում մենակ fixed effect model-ը ճիշտ, հա։ Պարզա տեստը ոնց կազմեցինք այս զրական ու անընդհատական հիպոթեզը։ Okay. Ասացի, հիպոթեզան դու համար պետքա դու քո տեստ ստատիստիկա գնահատես, հա, ու փորձես հասկանալ ասիմպտոտիկ վարիացիան ու կազմես քո տեստը ու հասկանաս իր distribution-ը ու հավատացան distribution critical քետի հավատելով conclusion-ները տանես։ Այստեղ մի հատ ֆակտ կա, որ մենք օգտագործում ենք, եթե ունենք երկու հատ consistent estimator-ներ, որոնք երկուսն էլ asymptotically normal են distributed, հա, մենք տեսանք, որ համ random effect-ը, համ fixed effect-ը զրոյական հիպոթեզի պայմաններում երկուսն էլ consistent են ու երկուսն էլ ունեն normal asymptotic normal distribution, հա, այդ դեպքում ընդհանուր տարբերությունը, եթե վերցնենք երկու estimator-ների, իրան rescale անենք square root of n-ով, հա, ապա այս ամբողջ թերմի ասիմպտոտիկ վարիացիան կարելի է ցույց տալ, որ հավասարը երկուսի ասիմպտոտիկ վարիացիաների տարբերությանը, հա։ Հիմա ինչ ենք էս անում, որտեղ տեստը սենց է կանել։ Տեստը մենք վերցնելու ենք երկու էստիմեյթերները, իրանցով գնահատելու ենք սիստեմատիկորեն բոլոր պարամետրերը, հա։ Հետո պարամետրերի տարբերությունն ենք հաշվելու ու փորձել ենք հասկանալ, արդյոք այդ տարբերությունը ինքը 0-ա, թե չէ, սիստեմատիկորեն ընդհանուր երկու մոդելներով գնահատած պարամետրերը, մոդելը երկու մոդելը 0 են, թե չէ, իհարկե տարբերություն կա, թե չկա, ու այդ տարբերությունը հաշվելու համար մենք օգտվելով այս ֆակտից կարող ենք կազմել տարբերության ասիմպտոտիկ վարիացիան, հա, ինչի՞ մեզ պետք է, ու ասիմպտոտիկ վարիացիա կազմելով մենք կարող ենք ստանալ տեստի ստատիստիկա, ու նաև կարող ենք ապահովել, որ այս տեստ ստատիստիկա այս տեսքով chi square distribution ունի։ Ու մնացածը արդեն խնդիր չի, պարզապես պետք է բացել ինչ-որ ստատիստիկա textbook, նայել համապատասխան degree of freedom-ներով քրիտիկական կետերը, ու եթե մեր ստացված test statistic-ը այդ քրիտիկական կետերից մեծ է, ու մենք գտնվում ենք այդ հիպոթեզը մերժելու շրջաններում, մենք հիպոթեզը կմերժի։ Հակառակ դեպքում հիպոթեզը չենք կարա, զրոյական հիպոթեզը չենք կարա մերժի, հա։ Նորից ասեմ, ավելի բարձ, ըստ էության մենք վերցում ենք երկու մոդելները, նայում ենք սիստեմատիկորեն իրանք իրարից տարբեր են, թե չէ։ Եթե իրարից տարբեր են, ասում ենք զրոյական հիպոթեզը սխալ է, հա, fixed effect-ն ու random effect-ները տարբեր են, ու մենք չենք կարա օգտագործել random effect-ը, որովհետև ինքը տարբեր է fixed effect estimator-ից, որը ավելի consistent է, հա, որը ավելի general է ու չի պարտադրում մեզ այս assumption-ը։ Եթե այդ երկուսի տարբերությունները էական չեն, իհարկե տարբերությունը ձգտում է 0-ի, ըստ էության մենք կարող ենք ասել, որ երկու estimator-ը սիստեմատիկորեն նույն արդյունքն են տալի, հա, ու այդ դեպքում մենք կարող ենք երկուսն էլ օգտագործել ու միանշանակ օգտագործենք random effect estimator-ը։ Այստեղ շատ կարևոր է նաև նկատել, որ քանի որ fixed effect-ը չի գնահատում այն time invariant փոփոխականները, այսինքն եթե ունենք 10 փոփոխական, որոնցից երկուսը ժամանակի մեջ չեն փոխվում, ապա fixed effect-ը գնահատում է մենակ 8-ը, հա, ու դու պետք է այս տեստ անելու համար random effect-ով էլ մոդելը գնահատես մենակ այդ 8-ով, դու չես կարա time invariant ներառել նաև random effect-ով, հա, այսինքն երկու մոդելները ըստ էության նույն specification-ը պետք է ունենան։ Այսքանը նաև Hausmann effect-ը, Hausmann test-ից, հա, Hausmann test-ը շատ իրարական է, իհարկե իրարում են համարաբոլոր epic paper-ները, որը panel data-ներ են անում fixed random effect-երով, իհարկե միանշանակ մեծ մասը, եթե նույնիսկ ինքը բարձրապես օգտագործում ավելի consistent, ավելի robust fixed effect մոդելը,
գոնե գոնե էս էս հաշման տեստը տալիս է, կամ եթե օգտագործում են ռանդոմ էֆեկտներ, ենք պարտավորեն այս հաշման տեստի օգնությամբ ապացուցել, որ ռանդոմ էֆեկտ մոդել կիրառելը ճիշտ է, հա։ Այս նախորդ դասը կարելի ասել ավարտեցի, եթե հարցեր ունեք, բեք, եթե չէ, անցնենք այսօրվա թեմային։ Okay. Էլի միջև օրվա թեմային անցնելը, ուզում եմ մի փոքր էլի անցնենք բոլոր մեր մոդելներով, հա, շատ արագ։ Ասացինք ինչ մոդելներ անցանք մենք, pooled regression model, pooled OLS, որտեղ պարզապես մենք ignore ենք անում, որ մեր data-ն panel data-ն է, ignore ենք անում, որ կա unobserved individual effect-ներ, ամեն ինչ արեց ենք pool ենք անում ու OLS ենք կիրառում։ Հուսում եմ արդեն այս ֆորմուլան անգիր գիտեք, այս x prime x inverse x prime y-ը OLS-ի estimator-ն է, հա, ըստ էության վարիացիա բաժանած կովարիացիա, հա, ինքը x-երի ու y-երի կովարիացիան է, բաժանած վարիացիա դներ, այսպեսի վարիացիան է x-երի, այսպես կովարիացիան է y-երի, հա։ Այսինքն մենք այս pooled OLS-ում պարզապես ամեն ինչ իրար հետ հարվում ենք ու OLS-ը կիրառում panel data-ի հետ, հա։ Հետո ասացինք, եթե այս individual effect-ները կարևոր են, մենք իրենց չենք կարող ignore անել, ու եթե իրանք կորելացված չեն X-երի, մենք օգտագործեցինք random effect-ը, որը ըստ էության GLS-ը, այլ ոչ թե OLS, որովհետև կար խնդիր այդ ով variance covariance matrix-ի ով diagonal element-երը 0 չէին, մենք ստիպած օգտագործեցինք GLS, որպեսզի կարողանանք consistent statistical inference անել, հա, մեր ստացած մոդելի գնահատա ստանդարտ error-ները ոչ ճիշտ լինեն։ Հաջորդը ավելի general model-ներ, մենք relax արեցինք այն assumption-ը, որ CI-ները individual effect-ներ կորելացված չեն X-ի, թույլ տվեցինք, որ իրենք կորելացված լինեն, այդ դեպքում մենք կարանք արդեն transformation արեցինք դատաները, ժամանակի մեջ միջիններ հաշվեցինք, հանեցինք observation-ներից ու OLS-ով գնահատեցինք fixed effect մոդելները, շատ նմանատիպ մոդել, որը մենք այսօր քննարկեցինք, ինքը transformation-ն է տարբերվում, ինքը նույն assumption-ներն ունի ինչ fixed effect-ը, պարզապես ոչ թե ժամանակի limit-ն ենք անում, հա, ոչ թե ժամանակի միջիններն ենք անում, այլ պարզապես first difference-ն ենք անում, հա։ Ու comparison-ի համար ասցին, եթե տեն երկուսը fixed first fixed effect-ն ու first difference-ը լրիվ նույն արդյունքներն են տալիս, եթե տեն 2-ից 6-ը, պետք է նայենք error-ներին, եթե serially non-correlated են, ընդրում ենք fixed effect, եթե random walk-ին ընդրում ենք first difference, ունեմ ասցին, որ իրականությունը 2-ի մեջ տեղում է, պետք է ավելի խորանալ, ու նաև մի արագ անցանք Hausmann test-ը, որը ընդրում ենք fixed ու random effect estimator-ների մեջ, ու եթե զրոյական հիպոթեզը merge-ում ենք, ստիպած պետք է ընտրել fixed effect estimator-ը, եթե զրոյական հիպոթեզը չեք կարողանում merge-ել, մենք կարող ենք ընտրել random effect-ը, որը շատ ավելի էֆեկտիվ մոդել է, քան fixed effect-ը։ Հիմա նաև ենթադրենք, եթե հիշում եք, բոլոր մոդելներում մենք արեցինք strict exogeneity assumption-ը, մեր առաջի assumption-ները, այսինքն ասում ենք, error-ները կորելացված չեն մեր ներկայ X-երի, անցյալ X-երի ու ապագա X-երի հետ, հա։ Բայց օրինակ ենթադրենք, ուզում ենք մեր մոդելում ինչ որ դինամիկ էֆեկտներ չաճրանք, հա։ Ասում ենք կա օրինակ հեբիտներ, ու մեր այսօրվա օրինակ Y-ը ազդում է հաջորդ պիլոտի Y-ի վրա, հա, այսինքն կա այս դինամիկ էֆեկտը, որը գնում է այսօրվա Y-ից հաջորդ պիլոտի Y-ի համար։ Եկեք հասկանանք, թե ինչ կկատարվի այս դեպքում այդ strict exogeneity assumption-ի հետ։ Ոբսի ավելի հեշտ լինի, եթե մեր մոդելը շատ բարձացնենք, հա, ենթադրենք չկա այլ ուրիշ X, մենակ այդ log term-ն է, այսինքն Y-ը regress-ը կանում մենակ իր log term-ի հետ, հա, ունենք panel data, ունենք BS unobserved individual effect-ը, CI-ը, UI-ն էլ մեր idiosyncratic shock-ը։ Հիմա նայեք, ինչ կլինի strict exogeneity assumption-ի հետ։ Ենթադրենք վերցնենք UIT կորելացիան, նայենք ապագա X-երի հետ, հա, UIT կորելացիան XI T+1-ի հետ օրինակ, հա, ու CI-ի հետ։ Եթե մենք բացում ենք XIT +1-ը, ըստ էության մեր YIT-ն է, հա, ինքը որովհետև այդտեղ ինքը դինամիկ է ու մեր X-ը ըստ էության նախորդ տակն է, ու T +1-ի փոխարեն կարող ենք գրել YIT։ Հաջորդ քայլով կարող ենք YIT-ի փոխարեն իր expression-ը դրել ստեղից, հա, ու նայում ենք, որ ակնհայտորեն այս UIT-ն ու ստեղը UIT-ն ունենք,
այս կորելացիան 0 չէ, հա, ակնհայտորեն 0 չէ։ Ինչը նշանակում է, որ strict exogeneity assumption-ը, երբ որ դու դինամիկ էֆեկտներ ունես քո մոդելում, violate արի։ Այնքը չի պատահում։ Բարձր չէ, էսի։ Ինչ պետք է անել, հա, այսինքն մենք այլևս չենք կարա այդ strict exogeneity assumption-ը անել, ու իրա պետք է փոխարինել ավելի թույլ assumption-ով, հա, որը կոչվում է weak exogeneity or sequentially exogenous or predetermined։ Ինչը նշանակում է, մենք պարզապես maximum assume ենք անում, որ մեր error-ները կորելացված չեն մեր ներկա x-երի ու նախորդ x-երի, այսինքն որ չենք assume անում, որ նաև կորելացված չեն ապագայի հետ, այդ մասը հանում ենք, հա, այսինքն ինքը այլևս strict exogenous չի, այլ weak-ա ներկա ու անցյալ x-երի հետ կորելացված չէ, ու սրա համար իհարկե մենք պետք է ունենանք, որ UI-ի սերիական կորելացված չէ։ Ու տեսնում ենք այս սլայդով ասվա, որ եթե դու դինամիկ էֆեկտներ ես փորձում քո մոդելի մեջ դնել, քո այլևս դու չես կարող assume-անել, որ strict exogeneity-ն hold անում, դու իրա պետքա փոխարինես ավելի թույլ weak exogeneity assumption-ով։ Հիմա հասկանանք այն նախորդ բոլոր մոդելների հետ ինչ կկատարվի, երբ որ ունենանք դինամիկ էֆեկտներ։ Իրականում բոլոր մեր անցած մոդելները այլևս կիրառելի չեն, եթե հիշում եք մեր հիմնական assumption-ներ, որ ունենք strict exogeneity assumption, հա, իսկ քանի որ հիմա դինամիկ մոդելների դեպքում կվայելեյթ արվում, այլևս չենք կարող մեր մոդելները կիրառել, որովհետև իրանք բոլորը inconsistent են, հա, իրանք biased են, իրանք co estimation-ը ճիշտ չի լինի, հա, շատ արագ ապացուցենք, հա, մոդել անցնենք ու ապացուցենք խիա inconsistent, սկսենք PhotoLS-ից, ինքը ամենահեշտն է ցույց տալու համար։ Փորձենք նայել կորելացիային մեր combined error-ի ու մեր y-ի -1-ի, մեր x-ի հետ, հա, նայենք իրա կորելացիան։ Այստեղ նայեք ինչ ենք անում։ Y-ի -1-ը, այսինքն մենք նայում ենք, հիշում եք, չէ՞, որ ասում ենք endogeneity-ն ինչ է, երբ որ քո x-երը կորելացված են լինում քո error curve-ի հետ, հա, քանի որ ունենք շատ բարձ մոդել ընդամենը 1x, որը log term-ն է, նայում ենք արդյոք SC YT -1-ը կորելացված է արդյոք մեր combined error-ի հետ, թե ոչ։ Combined error-ի հետ հիշեք, ունենք unobserved individual effect-ներ ու idiosyncratic shock, okay։ Նայեք կորելացիային YT -1-ի փոխարեն դրանք իր expression-ը այստեղից, հա, ինքնաստեղծեն կլինի rho անգամ YT -2 + CI + YT -1, okay։ Պարզապես մի հատ լակ հետ ենք տալի ու իր expression-ը գրում ենք ստեղ, հա։ Պարզա չէ՞ էս քայլը։ Okay։ Մի հատ էլ անենք, հա, մի հատ էլ արդեն YT -2-ի փոխարեն գրենք rho անգամ YT -3 + CI + YT -2։ Ու սենց անընդհատ շարունակենք անել, հա, անընդհատ ոնց որ տեղադրում ենք նախորդ լակի expression-ը, հա, ու կարող ենք ապացուցել, որ կստանանք sense մի հատ expression, ու գալիս է անվերջ թվերի, անվերջ քառակուսային թվերի աճին, հայերեն չեմ ասում, երբ որ օրինակ 1 + rho + rho² + rho² եւ այլն, մենք կարող ենք ապացուցել, որ ինքը հավասարվում է 1-ը բաժանած 1 + rho-ի, հա, ինքը կարող է շատ հեշտ ապացուցի ունի, ու կարող ենք ցույց տալ, որ այս կովարիացիան ըստ էության երբեք 0 չի լինի, հա, որ երբ որ sigma square c-ն 0 չի, որտեղ երբանցի individual effect-ները կարևորվում են, այսինքն ըստ էության, եթե ունենք դինամիկ էֆեկտներ մեր մոդելում, PhotoLS-ը consistent չի լինի, հա։ Նույն ձևով ապացուցենք fixed effect-ների դեպքում, ինքը մի քիչ ավելի բարդ է դնում, բայց այլ նույն լոգիկան, հա։ Այստեղ նայեք, այստեղ մի քիչ definition-ը փոխել, բարը, եթե հիշում եք, բարը ժամանակի մեջ միջինն էր, քանի որ ունեմ երկու հատ համ y-ներ, sen dependent փոփոխական սա y, independent cell-ը y, բայց մեկ լակ փոքաս, ստե պլյուս ու մինուսով եմ նշանակել, հա, պլյուսը նշանակում է դու վերցում ես ամբողջ պիրիոդը, հա, մեկ պիրիոդից մինչև t, ստե մեկ պիրիոդ փոքաս ունեմ, եթե գնում ես 0-ից մինչև t-1, որտեղ ինքը նախորդ լակն է, հա, ինքը չես կարող ասես, մեկ պիրիոդ հետ գնացած է։ Okay, հիմա նախ հասկանանք, էլի ինչ որ այս անվերջ տեղադրելով նախորդները տեղադրենք ու ստանանք yi-ին, կարող ենք ցույց տալ, որ yi-ին
հավասարը այս expression-ի, հա, ելի նույն ձևով yt minus 1-ի տեղը դնում եք yt minus 1-ի expression-ը, հետո yt minus 2-ն իր expression-ը եւ այլն եւ այլն։ Շոք yt-ին, մեր yt-ին կորելացված է uij-ի հետ, թե ոչ, հա, ասես հաշվում եմ կորելացիան ընդամենը uij-ի անգամ yt-ի expression, հա։ Հիմա նայեք, երբ որ g-ն մեծա լինում t-ից, այստեղ այս uij-ին որևէ մեկ կոմպոնենտի հետ կորելացված չի 0-ը։ Երբ որ g-ն հավասար է t-ի հետ, այստեղ նայեք, երբ որ s-ը հավասարվում է 0-ի, մի հատ uij-ին մնում է այստեղ uij-ին, հա։ Այստեղ այսինքն, երբ որ g-ն հավասար է t-ի, այս կորելացիան այլևս 0 չի ու ինքը հավասար է լինում sigma squared u-ի, օքեյ։ Այստեղ ռո բարձրացած 0 աստիճան, ինքը կորում է 1-ի հավասար, ուստի միած sigma squared u-ն է։ Իսկ երբ որ g-ն ավելի փոքր քանդի, բոլոր այն g-երի համար, որը փոքր է t-ից, այստեղ լիքը ինչ որ թերմեր են մնում, հա, ու արդյունքում ունենում ենք sense expression rho բացած t-g u square sigma square u, օքեյ։ Ինչ եմ ուզում ասել։ Հիմա եթե այս արդյունքում փորձենք հաշվել կորելացիան uij-ի ու մեր այս սումայի հետ, ըստ էության կստանանք sense ինչ որ մի հատ expression, որը ակնհայտորեն դրական է, հա։ Ու նույն ձևով եթե նայենք արդեն տրանսֆորմացված դատայի հետ մեր uij-ի կորելացիան, քանի որ սրա հետ դրական է, սրա հետ չկա, ինքը ըստ էության կորելացիան հավասար կլինի մինուս uij-ի կորելացիան այս ընդհանուր սումայի հետ, ու կունենանք նեգատիվ կորելացիա։ Այսինքն միշտ, եթե ունենք դինամիկ էֆեկտ, ու եթե դու իրան fixed effect estimate կրանես, քո error-ները կորելացված կլինեն քո տրանսֆորմացված շարքի հետ, ու այդ կորելացիան միշտ բացական է։ Ըստ էության մենք եթե այս ձևով գնահատականն անենք, մենք bias գնահատական կունենանք, ու bias-ը դեպի ներքև է, քանի որ կորելացիան միշտ բացական է, հա։ Ինքը մենք bias ու negatively biased downward biased estimator կունենանք։ Հետևաբար fixed effect-ը եւս կիրառելի չէ։ Ստեղ նաև ասացինք, որ կարող ասում կարող եթե նամենք այս expression-ի, երբ որ tan ձգտում է համասամանության եւ այս log term-ը ստացյունար է, այսինքն ինքը մոդուլով 1-ից փոքր է, այս term-ը գնում է 0-ի, բայց եթե հիշում եք առաջի դասի հենց սկզբից ասել եմ, շատ քիչ հավանական, որ ունենաս data, որ համ tan ձգտի համասամանության, համ n-ը ձգտի համասամանության, այսինքն ըստ էության սա ճիշտ է, այս դեպքում bias կգնա, bias կկորի, բայց ինքը իրականում շատ քիչ հավանական, որ տենց data կունենաս, հա։ Բարձր չէ, խիա fixed effect-ը biased։ Նույն լոգիկայով նայենք first difference estimator-ի դեպքում, հա։ Ստրեսի ավելի հեշտ է սրա ապացուցելը, պարզապես վերցնում ենք ու նայում ենք կորելացիան մեր y delta y t minus 1-ի ու delta u t-ի միած expression-ն եք տեղադրում, delta y-t minus 1-ը հավասար է y-t minus 1 հանած y-t minus 2, delta u-t հավասար է delta u-i-t հանած delta u-i-t minus 1, ու ակնհայտորեն տեսնում եք, որ s կորելացված է սրա հետ, հա։ Հա, իհարկե նույն մոդելից է, ու s-ի արդյունքում first difference-ն է, first difference estimate-ն է կորելացված, եւ վերջում random effect-ի մասին ստեղ էլ է շատ հեշտ դնել, որ մեր x-ի, մեր log term-ի ու combined error-ի մեջ կորելացիա կա, էլի պարզապես իր expression-ը տեղադրում ենք uit minus 1, հա, ու կարող ենք տեսնել, որ uit minus 1-ի expression-ի մեջ կա ci, combined error-ի մեջ էլ ունենք ci, այսինքն իհարկե ամեն դեպքում կորելացիան 0 չի, ու random effect estimate-ն էլ unbiased չի, ինքը biased ու inconsistent։ Հիմա առաջի դասին այդքան sense անցանք ու հիմա sense շոկի նման ասում ենք, երբ որ մի հատ lag-ը ավելացնում, քո ամբողջ անցածը այլևս կիրառելի չէ, որտեղ բոլորը inconsistent են, պետք է մի հատ ինչ-որ լուծում գտնենք, որպեսզի կարողանանք նաև դինամիկ էֆեկտներ բանել դատել օգտագործել, որտեղ ըստ էության դինամիկը շատ տեսական հարցերում կա այդ դինամիկ էֆեկտները, օրինակ գնաճը միշտ կախված է լինում նախորդ գնաճից, consumption-ները քո կախված են նախորդ consumption habit-ների հետ, հա, ու միշտ պետք է այս դինամիկ, երբ որ կիրառելիա դինամիկ էֆեկտները հաշվի առնել, բայց այլևս չենք կարող այն ինչ որ սովորել ենք օգտագործել, պետք է ինչ որ նոր բաներ սովորենք, հա,
Ես շատ երկու տարբեր մոդելներ եմ ներկայացնելու, բայց շատ արագ փորձել եմ ձեզ տալ հիմնականում իրագաղափարները, շատ մանրուքների մեջ չգնանք, հա։ Էլի փորձենք հասկանանք այս մոդելները, էլի վերցնենք շատ բարձ մոդել, որտեղ մենակ դա գնա որպես x, ենթադրում եք մնացած x-եր չկան, հա, կարևոր չեն, ու մեր unobserved individual effect-ներն են։ Ինչ ենք անում։ We had first difference in canon. Կամ կարաս fix the fact transformation են անես։ First difference in canon CI-ից ազատվում է, հա, CI-ը կորվում է։ Այս unobserved individual effect-ները կորվում են։ Հիմա ինչ կարող ենք անել, այսինքն մեկ ասցինք, ինքը եթե first difference անես, OLS անես, ինքը կորելացված կլինի x-երը delta UI-ի հետ, ով այլևս չես կարող անել։ Երբ որ ունի, այսինքն կա այս endogeneity խնդիրը, չգիտեմ անցել եք թե չէ, բայց endogeneity խնդիրը լուծելու ամենատարածված տարբերակը instrumental փոփոխականներ գտնելն է ու instrumental estimation-ը անել։ Այս approach-ը ճանոթ է ձեզ, հա, ինչ որ եք գիտի։ Գործել, դու պետք է ինչ-որ ինստրումենտ փոփոխականներ գտնես, հա, այսինքն այդ փոփոխականը պետք է լինի այնպիսի փոփոխական, որ ինքը իրանով կորելացված չլինի քո error-ների հետ, բայց քո այս endogenous x-ի հետ կախված լինի։ Ինքը պետք է կորելացված լինի քո endogenous x-ի հետ, բայց ոչ error-ների հետ։ Ու գաղափարը հետևյալն է, դու ոնց որ կոպիտ ասած երկու step regression ես անում, առաջի ստեպով դու քո endogenous x-ը regress-ես անում քո instrument-ի հետ, այսինքն դու այդ բոլոր այլ effect-ները հանում ես, զտում ես ու հետո project-ես անում, ու քո երկրորդ ստեպով արդեն քո project-ն արած endogenous x-ը սոֆտավորում, որը ըստ էության այլևս կորելացված չի քո error-ների հետ ու խնդիրը լուծվում, հա։ Բայց դու պետք է գտնես շատ լավ instrument-ներ, պրակտիկայում խնդիրն այն է, որ էսի շատ դժվար խնդիր է գտնել ինստրումենտ, որը կորելացված է endogenous x-ի հետ ու կորելացված չի քո error-ների հետ։ Էսի իրականում ամենաբարձր խնդիրն է էկոնոմետրիկայի մեջ, ամենաբարձր խնդիրներից մեկն է, բայց ոչ այս դեպքում, այս դեպքում շատ հեշտ է ինքը։ Եկեք նայենք օրինակ մեր ինչեւ անցնելը բարձա, չէ՞, արդեն ինչա ինստրումենտ variable approach-ը։ Ահա բարձր շնորհակալություն ասում եմ։ Okay. Եկեք նայենք օրինակ մեր վերցնենք UIT-2-ը, հա։ Ինքը շատ լավ կանդիդատ է, որ կարա լինի ինստրումենտ այս դեպքում։ Նայեք, UIT-2-ը կորելացված է մեր endogenous x-ի հետ, որը մեր delta UIT-1-ն է, հա, ինքը, որովհետև կորելացված է, որովհետև s term-ը կա նաև այստեղ, հա, ինքը, այսինքն սրա կորելացիան միանշանակ, եթե serial correlation-ը չկա, ինքը միանշանակ հավասար է վարիացիա ու դիլեկտի, հա, ինքը ըստ էության s կովարիացիան ըստ էության հաստ միանշանակ 0 չէ։ Հիմա նայենք UIT-2-ը, այսինքն instrumental lab instrument լինելու առաջի պայմանը ապահովված է, ինքը կորելացված է քո endogenous x-ի հետ։ Հիմա երկրորդ պայմանը, արդյոք ինքը կորելացված է error-ների հետ, հա։ Եթե նայում եք expression-ում, ստեղ մենք կորելացիա չենք գտնում, հա, որտեղ իշքան էլ մենք UIT-2-ի մեջ նախորդ ձևով փորձենք տեղադրել այս expression-ները, մենք ոչ մի ձևով չենք ունենա UIT-1 կամ UIT-2, այսինքն եթե այս weak exogeneity assumption-ը պահպանվում է, մեր y-ի երկրորդ նախորդ լակը երբեք կորելացված չի լինի մեր delta UIT-ից, հա։ Բարձր չէ, y-ի IT-2-ը շատ լավ կանդիդեյթ է, որպեսզի լինի instrument, հա։ Այս գաղափարը եկել է առաջինը այս երկու այս paper-ում, Anderson et al., հենց այդ approach-ն էր կոչվում իրանց անունով, ըստ էության իրանք պարզապես dynamic panel data model-ում վերցնում են y-ի նախորդ երկրորդ լակը ու դրանով ինստրումենտ են անում, ու այդ approach-ը կոչվում են GMM approach, general method of knowledge approach, ու consistent estimation, հա։
Parza չէ սփռոչը։ Parza։ Okay. Հիմա նայեք, Anderson Hsiao estimator-ը ասենք consistent է, բայց ինքը իրականում ընդհանրապես մի հատ ինստրումենտ է օգտագործում։ Հետագայում այլ հեղինակներ, Arellano, Bowerdon, մի քանի paper-ներում այս հեղինակները այն գաղափարն առաջ քաշում, ասում են Anderson Hsiao-ի գաղափարը լավն է, ինքը լուծում է այդ endogeneity issue-ն բանալ դատեմ, բայց ինքը չի օգտագործում բոլոր հնարավոր ինֆորմացիան, հա։ Այս հեղինակները առաջարկում են օգտագործել բոլոր հնարավոր լագերը, որ կարող են դիտել, ու որպես ինստրումենտ օգտագործել նաև այդ լագերը, հա։ Ըստ էության իրանց գաղափարը հետևյալն է, իրանք ասում են այդ օրինակ երբ որ տեն մեծալինում 2-ից կա ամեն պիրիոդում տ -2 հատ լագ, հա, ու եթե այդ լագերը այս ինստրումենտ ավելի շատ ինֆորմացիա տանք մեր մոդելին, այդ արդյունքում մեր գնահատականները կլինեն ոչ միայն consistent, հա, այլ շատ ավելի effective համատած Anderson Hsiao-ից, հա։ Այստեղ չեմ ուզում շատ մանրանալ, պարզապես օրինակ վերեմ, երբ որ ունենք 4 պիրիոդ, կունենանք 3 հատ addition, 3 հատ ինստրումենտ, հա, եւ երրորդ պիրիոդի համար կլինի YI1-ը, 4-րդ պիրիոդի համար կլինի YI1-ը ու YI2-ը, որոնք ըստ էության կորելացված չեն դինի մեր այդ մոդելի error-ների հետ, հա։ Այսինքն եթե ունենք 4 պիրիոդ, ոչ թե Anders Arellano Bond-ը առաջարկեն, ոչ թե օգտագործել ընդհանրապես մեկ լակ YI2-ը, այլ օգտագործել 3 հատ ինստրումենտ, 3 հատ orthogonal conditioner, հա, 3 հատ ու մոդելը կլինի շատ ավելի effective։ Եկեք այս մաթեմատիկական մանրամասներին չանցնեմ, որովհետև ծանոթ չեք մոդելին, հա, բայց գաղափարը ինձ թվում է բարձ, հա, դու ասում ես լագերը կարող են իրեն լավ ինստրումենտ, Anderson Hsiao versus Milak, Arellano Bond-ը ու Arellano Bond-over paper-ներում այդ գաղափարը զարգացնում են ու ասում են բոլոր հնարավոր լագերը, որոնք կարող են լինել լավ ինստրումենտ, ու մոդելը դառնում է ավելի էֆեկտիվ։ Այսքանը, հարցեր կան այս span dynamic panel data մոդելներից։ Չէ, դերևս ամեն ինչ բարձ է։ Հա, շատ լավ։ Մի հատ ընդհանուր նորից կրկնենք, ինչ ունենք ու անցնենք ստատային, լավ, եթե հարցեր չունենք։ Panel data-ի մոդելներ անցանք, QLS, fixed effect, random effect, first difference, ասացինք, երբ որ այս բոլոր մոդելները ունեն, անցանք, թե ոնց կարելի է համատել fixed effect-ը, random effect-ը, fixed effect-ը, first difference-ը, այսօր ասացինք, որ եթե փորձում ենք այս panel data-ն lag effect-ներ մտցնել, dynamic dependent variable-ի lag մտցնել, հա, այսինքն dynamic effect-ներ փորձել գնահատել, այս բոլոր այս group of մոդելները այլևս consistent չեն, ու լավ լուծում է դրան այս dynamic panel data մոդելները, Anderson Hsiao կամ Arellano Bond-ը։ Պրակտիկայում Anderson Hsiao-ն հնարավոր է չհանդիպեք, որը paper-ը ես գոնե ես չեմ տեսել, որ Anderson Hsiao-անի, որտեղ կա Arellano Bond-ը, որ ավելի էֆեկտիվ է, բայց գաղափարը նին գաղափարն է, պարզապես բոլոր հնարավոր ինֆորմացիաները օգտագործում։ Այսքանը մեր panel data-ներից։ Եթե հարցեր չունենք, փորձենք այս ինչ որ անցանք այս երկու լեկցիաների ընթացքում ստատայով այս մոդելները սարքել։ Բարձա չի ամեն ինչ հարցեր։ Հա, բարձ է, ուղղակի տանը մի հատ պիտի վրայով անցնենք, որ մեր հա, իհարկե, իհարկե ինքը բարձ բաներ չենք անցել նախորդ մասը։ Ստատային ծանոթ եք, չէ՞ բոլորը։ Հա, ծանոթ եմ։ Okay. Ես էլ չեմ ներկայացնում, միանգամից ունեմ գրած do file, որտեղ փորձեմ միանգամից արդեն մեր մոդելները սարքել։ Հիշում եք, օգտագործելու ենք այս democracy data-ն, որտեղ նպատակը գնահատել արդյոք գնահատել, թե ոնց է ազդում ուսանողների քանակը, որոնք գնում են ավելի դեմոկրատիկ երկրներ կամ ավելի ավտոկրատիկ երկրներ մեր հոստ երկրի դեմոկրատիայի վրա, հա, այս paper-ի նպատակը էս է,
paper-ին replication չեմ անելու, պարզապես paper-ի data-ն եմ օգտագործելու։ Ես մի փոքր իմ ոնց եմ ես մոտ դու ֆայլերս արքում, միշտ սկսում եմ այս հրամանով, հա, այս CD հրամանով, այս CD-ին ասում աստատային, թե որտեղ ես դու աշխատում, փոքր current directory-ն, հա։ Ես միշտ պահում եմ տեղ, առաջի հրամանս ես սա, որտեղ որից հետո ես կարիք չեմ ունենա այլևս տալ, այսինք import-ի կամ export-ի data-ների, export-ի data-ների կամ արդյունքների ամբողջ այդ փաթը, այլ պարզապես կդրեմ անունը, որովհետև ամեն ինչ կգնա այդ նույն պապկայի մեջ ապրել, հա, դրա համար ես միշտ իմ հրամանները սկսում եմ այս հրամանով, CD հրամանով, ուրեմն այստեղ երկու հատվան կա, comment-ը մարը, համոզված եմ գիտեք, որ այս double slash-ով կամ հասկանշով դու կարող ես comment-ներ գրել կոդի մեջ, հա, որոնք ինչ ուզես կարող ես գրել, այստեղ այս ոչ էս կոդը աշխատացնեք, պետքա նախ մի անգամ էսի բացեք ու անեք, այստեղ գրել եմ, հա, դու պետքա այս outbreak 2 հրամանը մի անգամ ձեր համակարգչի մեջ install անեք, ինքը ինչ անում, ինքը շատ լավ հրաման է, մեր բոլոր ռեգրեսիայի արդյունքները ակադեմիական ոճով արտահանելիա Excel կամ text file, հա, այսինքն շատ սիրո մի քանի մոդելներ են գնահատելու, միանգ այդ մոդելները սիրո կցնել դա իրար, միացիրում table-ով ներկայացնել դա Excel-ում կամ text file-ում կամ այլ ֆորմատի, հա, դրա համար ոչ սիրո անանեք այս կոդերս, որ ես ձեզ կտրամադրեմ, այս մասը մի հատ բացում եք ու աշխատացնում եք, այս double slash-ը հանում եք մի անգամ, մի առանեք հա նույնիս փակում եք, ու մնացած այստեղ նաև help եմ գրել, որ եթե ինչ-որ հրաման չեք հասկանում, պարտադիր գրում եք ստատայում help ու այդ հրամանի անունը, ինքը ստատան շատ հեշտ է վերում, շատ մանրակրկիտ նկարագրություն քո հրամանի, օրինակներ է վերում, նա համար խորտ կտամ սկզբի համար գոնե միշտ օգտվել ես help function-ից, հա։ Հիմա մի հատ նախ data-ն վերեմ դուք տենակ, data-ն այս data-ն original file-ում, original այս հեղինակների սայտում, որի լինկը տվել եմ, հա, ստեղ կարող եք մտնել քաշել, ինքը արդեն պատրաստի դատայա, ինքը ստատայում պատրաստի մեր ուզած panel data տեսքով, հա, այս դատային դուք ծանոթ եք արդեն Հայաստանի, Արգենտինայի, Ավստրալիայի մասով, հա, հիշում եք Հայաստանի համար 95-2000-ը, այսինքն այս այն տեսքն է, որը մեր panel data-ն պետք է ունենա, որպեսզի դու կարողանաս աշխատես։ Բարձա, չէ՞։ Հիմա որպեսզի ցույց տամ, որ իրականությունը միշտ չի, որ այսքան հեշտ է ու data-ները միշտ չի, որ sense panel data-ը պատրաստի են, ես մի փոքր այս original data-ն մի փոքր խառնել եմ իրար, կիսել եմ երկու բաժան բաժանե, ու մի մասը ոչ թե sense long format-ով եմ ներկայացրել, այլ ինչ որ sense wide այդ ֆորմատով եմ ներկայացրել, այսինքն իան տարել եմ Excel ու ոչ հարմար տեսքով եմ ներկայացրել, հա, հիմա եթե էսյան վերեմ կտեսնեմ, այս դատան ես եմ սարքել, ես ձեզ էսի կուղարկեմ, պարզապես բերեք իան բերենք, հա, import Excel, Excel հրամաննա, ստե ինչ եմ ասում, շիկի անունը democracy-ա, որ string նշանակում է, ես ուզում եմ բոլոր փոխականները, որ գալիս են իմ ստարտա, այս պահին սկզբից որպես ոչ թվային տեսքով կան, հա, այս արելը որպեսի ընթացքում խնդիրներ չառաջանա, սովորաբար այս օպցիան կարող եք անել, հա, ու clear-ը ստեղ նշանակում է, եթե clear-ը չգրեի, այս հրամանը չեր աշխատի, որովհետև այս հրամանից հետո իմ ստատայի հիշողության մեջ արդեն ինչ-որ ֆայլեր կա, ինչ-որ փոփոխականներ կա, այստեղ նայում եք, բաներ ունենք, դու որպեսի նոր դատաբազա վերես տատայում պետք է նախորդը մաքրես, չէ, այսի երևի գիտեք, հա, բերեք վերենք, հա, այսին, եթե հարցեր եք ունենում, մի անգամից կարող եք ընթարկել, նայեք, հիմա ոնց է իմ դատան ներկայացած, այսի ընդհանրապես հարմար չի, շատ սա խառնել եմ իրար, հարմար չի panel data անելու, նախ բոլորը կարմիր են, չէ, թվեր ամեն ինչ կարմիր է, նշանակում է իրանք թիվ չեն, իրանք որպես string են, հա, այս ձևով դու անվերելություն չես կարանց, նախ պետք է այն վերացենք թվերի, okay, երկրորդը նայեք ոնց է մեր դատան, ոչ թե long format-ով ա ու այսինքն երկիր, պիրիոդ ու ամենությունը ինչ-որ փոփոխական ա, տենց չի, ունենք որպես տողեր երկիրներն են ու փոփոխականների անուններ են, որպես սյուներ ունեմ տարիները, հա, 50, 55, 60, 65, հա,
Ես պետքա ես long format-ը պետքան ինձ դասավորեմ, reshape անեմ, սարքեմ դներեք wide format-ը, սարքեմ long format-ը։ Բարզա չէ խնդիրը, հիմա ինչ պետքա ես data-ը տանեմ։ Որպես կանոն շատ կհանդիպեք data-ների, որ SS-ից խոհեն, ու ստիպած եք մի քիչ coding անել, ոբսիան վերեք բանել data-ը, դրա համար ես փորձել եմ data-ից խոհ տալ ու փորձենք աշխատել։ Դա հիմա ինչ եմ անելու։ Առաջի հերթին փոփոխականներից անունները C, D, E, F, G, N, որ ինձ պետք չի, ինձ պետքա փոփոխականներից անունները լինեն թվեր, տարեթվերը, հետո որ reshape անեմ, այդ տարեթվերը վերցնի առանձին փոփոխական քսարքի ու կդարձնի առանձին տարիների փոփոխական, հա։ Դու չես կարա ստատայում փոփոխականի տանունը թիվ դնես, այդ չես կարա անես, դրա համար ես ինչ որ մի հատ տար կավերացնեմ դերից, հա, բարզա չէ խնդիրը։ Okay, նայեք ինչ եմ անում, ստե լուպերին ծանոթ եք, ոնց են լուպերը աշխատում։ Ինչ որ մեկը ծանոթ է, եթե okay, լավ, ենթադրենք ծանոթ չէ, լուպը ինչ է ստատեն։ Լուպը դու քայլերի հաջորդականություն, նա նույն բանը անում ես տարբեր փոփոխականների համար, հա, որպեսզի օրինակ ենթադրենք 100 հատ պիրոդ ունեմ, որպեսզի 100 անգամ նույն հրամանը չգրեմ, ես մի անգամ լուպի մեջ գրել եմ հրամանը, ու ամեն անգամ ինքը ամեն փոփոխականի համար այդ հրամանը անեմ։ Հիմա նայեք, ես ինչ եմ ասում, դրա համար լուպերը կա երկու տիպի լուպ, for each, մեկ էլ for values, for each string-երի համար, for values-ը թվերի համար, հա։ Հիմա ասում եմ for each var, of var list all, այսինքն իմ հիշող ստատայի հիշողության մեջ եղած բոլոր փոփոխականների համար, փոփոխականների սահմանները նայեք A, B, C, D, E, այսինքն բոլորի համար ինքը վերցնելա ու անի հետեգալ քայլեր։ Առաջի հերթին ասում եմ առաջի տողում բոլոր փոփոխականների առաջի տողում մի հատ D underscore ավելացրա, հա, replace-ը D underscore-ով, հա, այսինքն բոլոր առաջի տողերում ստեղ օրինակ ստե գրելա D underscore 1950, 1955, 60 եւ այլն, ստե գրելա D underscore country variable, հա, այս ինձ անում է որ չի կարնամ rename անեմ այս C column-ից միջև վերջին փոփոխականները կարնամ rename անեմ, ու հետո ասում եմ դու այդ առաջի տողի արժեքը վեկալ ու որպես անուն տուր մեր փոփոխականներին, հա, բարզա չէ ինչ անում ես loop-ը, ու դա գնում է բոլորին փոփոխականներին, որպեսզի ես այս 3 տողը 10 անգամ չգրեի, իան մտցրել եմ loop-ի մեջ, այսինքն loop-ը այս var-ով դու refer-ես անում loop-ի մեջ եղած բոլոր string-երի համար, այս դեպքում բոլոր փոփոխականներն են, այսինքն մի հատ օրինակ վերցնելա A, մի հատ B, մի հատ C, մի հատ D, հերթով բոլոր անուններով գնալու ու նույն քայլերը անում, հա։ Բարզա չէ ինչ անում։ Հա, դեմ բարզի։ Okay, այս հիմնանանենք ու հասկանանք։ Նայեք, ահա։ Ես վերցրելա բոլոր առաջի տողերը D underscore-ը ավելացրել ու վերցրելա այդ D underscore-երը ու առաջի տողի արժեքը ու մեր փոփոխականների անունները հիմա արդեն այդ առաջի տողի արժեք, okay, խեմեսի անում։ Հիմա ես կարող եմ այս դատան արդեն reshape անեմ long format-ի, այսինքն ասեմ բոլոր փոփոխականները, որոնք սկսում են d underscore-ով, իրան իր արդյունքները որպես փորձի reshape անեմ, բայց միջև այդ այս երկուսը իր խնդիրա, եկեք այս երկուսի անունը փոխենք, ուրիշ դնենք, որպեսզի ինքը աշխատի մնացած բոլորի համար, հա։ Դրա համար հաջորդ քայլով նախ առաջի հերթին առաջի տողը ինձ այլևս պետք չի, հա, այս տողը ինձ այլևս պետք չի, ես էս առաջի տողն եմ ջնջում, հա, դա ու էս rename-ը անում, okay, դեք հիմա առաջի տողը այլևս չկա ու այստեղ արդեն ունեմ variable-ը ընդքան, հիմա data-ս պատրաստ է reshape անել, ես արդեն իր reshape կանգնեմ ու long format կլինեմ, կդառնա, արդյունքում կստեղծի մի հատ նոր փոփոխական, որը կվերցնի այս d underscore-ից հետո էկող արդյունքը ու որպես entry կդառնա, հա, այսինքն կլինի 50, 55, 60, 65, այսինքն մեր տար year փոփոխականը կստեղծի։ Reshape-ի համար հրամանը հենց reshape-ա, reshape-ից հետո դու պետքա գրես իրան ինքը longest reshape-անում թե widest-անում, մենք ունենք wide data, իրան longest reshape-անում, հա, reshape ենք անում բոլոր փոփոխականները, որոնք սկսում են d underscore-ով, reshape-ը ունի երկու պարտադիր օպցիաներ, որ պետքա իրան տաս, առաջինը դու պետքա տաս որնա լինելու փոթողերը, հա, տողերը unique ոնց էս capture անել տողերը,
մեր դեպքում է քանտրինը օկուպականն է, հա, մենք ունենք ամեն 3 համար 3 օկուպական, ու J-ով general consumer-ը, պետք ասես որնա լինելու consumer-ը, consumer-ի անունը դնելն եմ եր, հա, այսինքն ես հիմա նոր shape անելուց հետո ինձ մի հատ նոր սյունը առաջանալու, որի անունը year-ը լինելու, կախված այդ underscore name-երից հետո echo-ը echo-ը անուններով, հա։ Ու նաև քանի որ string-ը, ես պետք է string option-ը տամ, որպեսզի ինքը աշխատի, ակրակ դեպքում չի աշխատի։ Հիմա որ նայեք, արդեն մեր data-ն համարյաթե պատրաստ է։ Okay։ Բարձա, չէ՞ ինչ արեցինք, wide format-ը reshape արեցինք, հիմա ունենք արդեն country, ունենք ամեն country-ի համար տարբեր փոփոխականներ ու տարբեր տարիներ, հա, ու համապատասխան արժեքը the underscore։ Իհարկե դեռ պատրաստ չի, բայց առաջին մեջ քայլը արել։ Բարզա, չէ՞ ինչ ենք արել։ Հիմա նայեք, մեզ ինչա պետք հաջորդը։ Մեզ պետքա որպեսզի այս փոփոխականները լինեն ոչ թե սենց իրար տակ դասավորված, այլ լինեն առանձին կոլումներ, հա, որպեսզի մենք կարողանանք panel data վերցնել ունենք։ Մենք մի հատ էլ պետքա հակառակ reshape անենք long-ից բերենք wide, բայց սյուները լինեն ոչ թե երկիր, տարի, այլ լինեն փոփոխական, այս մի underscore fhp, եւ այլն quality, եւ այլն եւ այլն, հա։ Բերեք հիմա մի հատ հակառակ reshape անենք, միջև այդ reshape անելը ես the underscore-ին դարձնում եմ արդեն թվային փոփոխական։ Okay։ Նայեք, ինքը արդեն դարձավ set, հա, ինքը արդեն թիվ ա, ու նաեւ տարիներ, ինքը այլևս string չի։ Կարմիր չի, կարմիրը նշանակում է ինքը թիվ չի։ Սևը թիվը, հա։ Այն մասերը, որտեղ բացեր փոխված, ինքը missing-ա, missing-ը թվերի դեպքում կետ է, հա, բարձրացած։ Okay, հիմա անեմ reshape-ը հակառակ ձևով։ Էլի reshape command-ն է, բայց այս դեպքում արդեն long-ից գնում ենք wide, այսինքն մենք պետք է wide գրենք wide option-ը, reshape-ն կանում էլի the underscore նա որ արժեքներն է, բայց հիմա շատ կարևոր է ինչ ենք դնում մեր i ու j-ի մեջ։ i-ը կգտնեմ տողերի unique տող, այն փոփոխականներն են, որոնքով ոնց որ unique ձևով ու capture-ը ստանում քո տողերը, որը մնալու է reshape-ից հետո։ Այսինքն ես ուզում եմ լինի country ու year, ամեն երկիր իր տարիները, հետո երկրորդ երկիրը իր տարիները եւ այլն։ Ու որպես սյուների փոփոխական, որպես j-ի փոփոխական ուզում եմ լինել փոփոխականները, այդ variable-ները, որը ես ունեմ։ Դրա համար j option-ի մեջ գտնվում է variable, ու այլ string-ը ենք, հա, string-ը։ Ես արեցի, չեմ նշում։ Հա, run եմ արել, ըհը։ Տեսեք ինչ ստացվեց, հա, ունեմ արդեն երկիր, ունեմ տարեթիվ ամեն երկրի համար ու բոլոր փոփոխականներս, որոնք արկային ու իրտակ են դասավորած, հիմա առանձին սյուն ենք գալ։ Այսինքն ես վերջնականապես ստացա այն panel data-ն, որը ինձ պետք է։ Բարզա, չէ՞ ինչ արեցի։ Բայց հիշեք, ես data սկսել էի, ինչ որ մի ինֆորմացիա դեռ մնացել էր ուրիշ ֆայլում։ Հիմա ինչ ենք անելու, այդ combine-ինգ անելու երկու data set-ներ, որպեսզի դուք հասկանաք, ոնց կարելի է տարբեր բազաներից data-ներ ունենալ ու գցնել իրար panel data-ների դեպքում։ Հա, այսինքն շատ կարևոր է, որ դու տարբեր բազաներ ունես ու փորձում ես իրար գցնել, որպեսզի կարենաս հավելություններ անել։ Ինչև այդ փոր եկեք նաև այս բոլոր անունները հանենք ստեղից, այս the underscore-ները, որպեսզի հենց original file-ի նման լինի, հա։ Այդի loop-ով եմ անելու, հատ-հատ չեմ գրելու, հա, ստեղ էլի գրում եմ for each, արդեն v-ը մաունը տվել, արդեն ստեղ հատ-հատ նշում եմ որ փոփոխականների համար, որտեղ չեմ ուզում որ ինքը անի country year-ի համար, կա ուրիշ ձևեր, բայց այս փորձից sense ավելի հեշտ ձևով անել։ Ու ասում է պարզապես rename արա the underscore-ը ու այս անունը ու թող մենակ այդ անունը, հա։ Եկեք run անենք իրան։ Մի հաստարելի։ Ահա, իհարկե։ Այստեղ թվայինները numerical values, string-ը դարձին numerical values։ Հակառակ գործընթաց ինչ ձևով են իրականացնում։ Նայեք, ես numerical ուզում եմ string դարձնել։ Հա, նայեք, this string-ի փոխարեն գրում ես to string։ Հրամանի անունը to string-ը։ Կա նաև ուրիշ միջոց, նայեք, եթե քո data-ն էլի string-ը, բայց ինքը ոնց որ ոչ թե թվային, continuous թիվ, այսինքն 1.5, 2, 3, այլ ինքը ինչ որ կատեգորիաներ է, հա, ասենք 1, 2, 3, որ դու գիտես, որ ինքը կատեգորիա է, հա, ու ասենք այդ 1-ը
օրինակ, չգիտեմ, մեկը high school, երկուսը undergraduate, երեքը postgraduate։ Այսինքն դու ուզում ես այդ կատեգորիաները փահես, այդտեղ կա ուրիշ command, encode ու decode, հա, ինքը էլի հակա մեկը տանում է կատեգորիկ string categorical-ը դարձնում է numeric categorical, encode-ը, decode-ն էլ հակառակը numeric categorical-ը սարքում է, այսինքն պահում է։ Այսինքն ինքը ըստ էության դու բացելու ես քո էկրանը, դատաները տենաս ինչ որ բար գրած, բայց ինքը իրական թիվ է, գույններ լինելու է կապույտ այդ դեպքում։ Այստեղ չունեմ այդպես բան, բայց եթե հանկարծ դատան բացեք ու կապույտ լինի, ու բայց անուն գրած լինի, եթե կային մեկ դատայի վրա, այն վերևը տեսնում եք, որ թիվ կա, հա, բարձրապես օրինակով ցույց տամ, այնտեղ encode decode-ն, այսինքն օրինակ այստեղ բացելու ես տենաս, ենթադրենք այս թիվը գրած է, ենթադրենք mail կամ email, ու բայց այն որպես թվի մեջ վայլում լինելը 1 կամ 0, հա, այնտեղ դամիները օրինակ Okay. Ես արդեն ran արեցի, տեսակ որ անունները փոխվեց, հա, ինձ հիմա մնացել է ընդամենը combine անել մյուս data base-ի հետ։ Ինչեւ combine անելը, ես սովորաբար իմ data-ների label-ներ եմ տալի բարտակիր, որպեսզի օրինակ եթե ես իմ data-ն տամ ձեզ, այլևս հետը help file-ը դու կամ ինչ-որ հարցեր առաջանելու քննի չունենա, դու պարզապես data-տ գրես, describe անես data-տ ու հասկանաս ամեն դատան ինչ է նշանակում, հա, դրա համար ես այս label-ներ եմ տալիս, թե ինչ որ անուններ եմ գրում։ Ըստ էության, ստեղ մեր անունը բոլոր մեր փոխականները democracy են չափելու, մեկը ասենք freedom house-ով, մեկը չգիտեմ, տարբեր տարբեր մեթոդներով, այս person, trading partners, այս FHP freedom house-ին, այս մեկը polity index-ն, այսինքն իրանք բոլորը չափում են democracy-ին host ու ընդունող քանդերի համար, հա, այստեղ հիմա փորձենք այս մասները անանել։ Ու նայեք, հիմա եթե ես այս ձևով ցտատան ձեզ տամ, դուք դատան բացեք, գրեք describe, ասենք ցիլուն վերելով ով ով է, հա, ասենք դու կարող ես հասկանաս։ Եթե ես այս քայլը չանեի, դուք այս մասը չեք գտնելու, յան դատա չեք գտնելու ու արդեն քթիր եք ներում, ինչ օրինակ p_przen կամ ինչա d_php, հա, ինքը դրա համար փորձեք միշտ ձեր դատաներին label-ներ տալ, որպեսզի հաջորդ օգտագործողը կամ դուք հետագա ժամանակ օգտագործելիս խնդիրներ չունենաք հիշել, հա։ Այսի տենց շատ կարևոր չի, բայց օգտակար, հա։ Հիմա նայեք, data-ս կազմեցի, բայց կար նաև ինչ որ մյուս մաս, որը ես թողել եմ արդեն panel data-յով, այս մեր original data-ն կիսել է երկու մասի բաժանը, այդ մյուս data-ն արդեն data-ի ֆորմատ է, բայց ինքը չի ներառում բոլոր այն ամեն ինչը, ինչ որ ես օրիգինալում կա, դրա համար հիմա ես փորձել եմ այս ինքն նոր ստեղծած panel data-ն կպցնել այդ մյուս panel data-ին, այսինքն որ չի կան երկու dataset-ի ինֆորմացիան օգտագործել, հա։ Կան էլի տարբեր ձևեր, merge-նա ու նաև կա այստեղ join by function-ը, եկեք merge-ը օգտագործենք, հա, merge-ը ինչա։ Merge-ով դու փորձել ես երկու data կպցնել։ Հիմա panel data-ների դեպքում merge-ը ինքը բարթանում է, cross sectionally կամ time series-ի դեպքում ինքը, երբ որ քո index-ը 1-ը, dimension-ը 1-ը կամ տարի է կամ չգիտեմ cross sectional observation-ը, քո խնդիրը հեշտանում է։ Panel data-ի դեպքում կարա sense, կարա մի data base-ն լինի, ենթադրենք տարի ու country, մյուս data base-ն, որը ենթադրենք տարվա մեջ չի փոխվում ժամանակի մեջ, մենակ լինի country, այսինքն իան կարող են լինել տարբեր dimension-ը։ Դրա համար մենք պետք է ուշադիր լինենք, որպեսզի merge լինելուց այդ dimension-ները ճիշտ հասկանանք, հա։ Այդ ամենը այս մասով է կարգավորվում։ 1-1 նշանակում է երկու data base-ասել ունեն unique measure-ներ, հա, երկուսում էլ այդ merging փոփոխականները country year-ն է, ու երկու data base-ը համուն են country, համուն են year, ու իրանք unique ամեն մի կետը unique, այսինքն չկա նույն երկիրը նույն տարում երկու observation չի արա, բայց ամեն երկիր ամեն տարում մի հատ տիպ կարծես, այսինքն unique-ա։ Հիմա օրինակ եթե երկրորդ data base-ը տարիներ չլիներ, ես չէի կարող ես ձևանել, այսինքն թե year-ն դուրսեր գալու, ուստեղ առաջին մեկի տեղը ես գրելու եի n, այսինքն առաջի data base-ը multiple-ա, երկրորդ data base-ը մի հատ dimension-ն, հա, կամ հակառակը։ Կարաս երկուսն էլ լինեն mm, էսի երբեք խորը չեմ տալի, երբեք չանեք, հա, երկու երկուսում էլ տարբեր dimension-ներ են, mm-ով չկցնեն։ Դա ինքը միշտ problem-ներ առաջացնում։
միշտ փորձեք վերել Unique-ի ու մեկնեկով օգտագործել, հա։ Պարզա չէ այս մասը, ինչ պետք է անել վերջի համար։ Պարզա։ Դե մնացած մասը արդեն հեշտ է, using-ում դու նշում ես կպնող դատաբազայի անունը, իր անունը part-ը, այստեղ իրան սարքել եմ այս like part-ը, ինքը ստատա դատաբազայի, հա։ Ես աշխատում եմ այս data-ի մեջ, այս Excel-ում, Excel-ը վերեցի փոխեցի, հիմա կպցնել եմ part-ի հետ, ուստի մի հատ էլ option կա, node-gen, node-gen-ով ինքը երբ որ data կցնում ես, ինքը ինչ որ փոփական է սարքում, որը ցուցադրի քանի observation-ները perfectly match-ելան, քանիսը օրինակ առաջի դատաբազեն կան, երկրորդը չկան կամ հակառակը, այսինքն մատ առանձին փոփական է սարքում 1 2 3 entry-ներով։ Ես այս հրամանով գրում եմ այդ փոփականը մի սարքի, հա, no generate me, հա, ես չեմ ուզում սարքել։ Կարան option-ներ լինեն, օրինակ keep-ով դու կարաս capture անես, որն ես ուզում փահել, երկու match-ը perfectly match-ը, թե match-ն ու match-ը, այսինքն երկու առաջին կա, երկրորդը չկա կամ հակառակը, այդ option-ը չեմ ուզում օգտագործել, պարզապես ասեմ, փծրա այս country theory ու այդ no gen option-ով, այսինքն merging այդ փոփականը մի սարք։ Սենայում ենք, ինքը perfectly match-ն է, 2156 observation ունեմ, ամբողջով ինքը կպել է։ Այս որովհետև ես արդեն match data-ն քսել էի, այսինքն բան է արել, բայց շատ դեպքերում նաև node match value-ներ կունենanak, ու պետք է արդեն մտածել խիա ինքը node match-ը։ Եթե օրինակ armenianներից մեկը երկրորդ database-ում վերջում մի հատ կետ ավելացնեի, այդ մի կետը չէր, այսինքն այդ մի observation-ը չէր կապել, հա, եթե դու match անես, տենաս մի հատ կետ չի կպել, դու կփորձես յանվելուց տենաս ով է ու հնարավոր է ինքը պարզապես սխալմամբ Արմենիայի վրա մի հատ կետ է ավելացրել, հա, ու պետք է փորձես երյան մակրես նույնպես բերես, հա։ Դատաս կպավ, հիմա արդեն օրիգինալ նույն ֆորմատով data ունեմ, panel data-յով ու պատրաստ ենք վերլուծության։ Okay, բարձա չէ միջև հիմա ամեն ինչ։ Հա, ոնց է։ Մենք 10-15 րոպե ունենք, չէ՞, այսպես հասցնենք, okay։ Եկեք այս դատաբազան պահենք, իհարկե դնենք save democracy data from SLS, այսինքն նույնն է լինելու, պարզապես էսի մենք մշակեցինք ու սկսենք մեր վերլուծությունները։ Նախքան վերլուծությունը սկսել, այսինքն մեր մոդելները կիրառել, եկեք շատ արագ մի փոքր դիսկրիպտիվ անալիզ անենք, հա, տենանք մեր data-ն ինչա իրանից ներկայացնում, իրա միջինները, standard deviation-ը եւ այլն եւ այլն հասկանալ իրան, հա։ Միչեւ այդ պետքա մենք stata-ին ասենք, որ այս մեր data-ն panel data է, հա, այսինքն ինքը որպեսզի stata-ն կարանա panel data հրամաններ հասկանալ իրան։ Դրա համար մենք պետքա stata-ին ասենք, դես country-ն քո panel ID-ն է, այսինքն individual data-ն է, year-ն է քո period data-ն, հա, դու իհարկե պետքա ոչ define անես որպես panel, ու իրան պետք է ասես, որնա քո cross sectional dimension փոփոխականը, որնա քո time series dimension փոփոխականը, okay, բայց դու իրան չես կարա տա string փոփոխականներ, իսկ country-ն մեր դեպքում string-ա, նայեք ինքը string-ա կարմիր է, ես իրան չեմ կարա ասեմ country-ն եկա որպես cross section-ը, դրա համար հիմա ես country-ն փոխելու եմ դարձնել numeric-ը, հա, այսինքն այն ինչ որ ես ասում էի, այդ encode decode, բայց նաև կա մեկ այլ տարբերակ, որը ես շատ հաճախ ես եմ օգտագործում, group մենքը, ու ոնց որ country group-երը սարքում ու label-ներ ես տալի, հեսա որ ես սարքեմ, կտենաք ու անունը տալի եմ ID, ինքը gen command չի, ինքը egen command է, չգիտեմ ծանոթեք թե չէ, generate չի, կա նաև տարբեր այլ ձևով ինչ-որ փոփոխական սարքելու option-ներ, բայց իրանք extended է, հա, իրանք կարող եք գտնել, եթե data գնա, նայեք, այստեղ առաջինը gen-ն է, gen հրամանները են, create new variable, ու նաև կա create new variable extension, սրանք egen խմբի ֆունկցիաներն են, okay, այստեղ այս group-ը egen-ի մեջ է, gen չի, հա, եթե օրինակ ստե create gen, ինչ չէր աշխատել։ Եկեք մի հատ նայենք այդ դրան, եթե browse անենք մենակ country-ն ու ID-ն, հա, որպեսզի մնացածին չնայենք, նայեք, նույն փոփոխականն եմ սարքել, պարզապես նայեք կապույտ է, հա, ինքը ձեզ կթվա string-ա, բայց ինքը string չի, ինքը numeric-ն է, օրինակ մենք ստե 1-ը դրած, Աֆղանստանը 1-ն է, Ալբանիան 2-ն է անելու, հերթով շարել ենք, հա, թվերա, Աջիրյան 3-ն է եւ այլն եւ այլն։
Այսինքն ես հիմա այս ID-ն կարամ բանել data-ի, data-ին ասեմ, դիտես ինչ կա, ID-նա իմ cross sectional dimension փոխականը, հա, չի կարա ասել country-ը։ Դրա համար ես պետքա ID սարքեի, որպեսզի իրան դարձնեի cross sectional dimension փոխական։ Բարզա՞ չէ, ես քի արեցի։ Okay. Հիմա արդեն ես կարող եմ data-ին ասել, որ define արա այս dataset որպես panel, այդ հրամանի անունը XT-set, հա, ID year, ես կարող եմ նաև ասել, որ ինքը year-ն է, այս դեպքում խնդիր չկա, որովհետև year-ը ինքը ուզեր չել հասկանում, ինքը շատ կարևոր է monthly, quarterly, daily data-ների դեպքում, երբ որ քո data-ն, ասենք, ընդհանրին monthly է, բայց ինքը չգիտի, դու յան երբ որ ասես monthly, ինքը data-ը միանգամից ցույցատարի monthly տեսքով, հա, այս դեպքում խնդիր չկա, երևի որևէ խնդիր չի առաջանելու, բայց վերև գրենք ամեն դեպքում։ Ահա, հիմա մեր նախ անելուց հետո ինչ որ կարճ ինֆորմացիա տալի քո data-ի մասին։ Նայեք, առաջին ինքը ասում արդյոք balanced է թե unbalanced։ Հիշում եք, չէ՞, strongly balanced էներ, որ բոլոր երկրները բոլոր պիրիոդներում data ունեն, հա, որ entry-ներ ունեն, հա։ Իհարկե որոշ փոփականներ բացական են, բացակայում են, missing են, բայց ամեն դեպքում բոլոր երկրները բոլոր պիրիոդների համար տրված են, հա։ Ու պիրիոդըս գնում է 50-ից 2005 ինքնաստով, բայց gap կա, հա։ Դելտան 1 year, իրական 1 year չի, 5 year, հա, ինքը դա ես իհարկե չեմ ասի, ինքը չի հասկացել, որ էսի ոնց որ 5 տարվա համար, հա, ինքը չի հասկացել։ Դրա համար եթե օրինակ էս year-ը հանեն, ես ասում եմ, այս խնդիրը վերանալու է, փորձենք։ Okay, դա չի հասկանում, այսի էական չի։ Okay. Ունեմ panel data, իրան define-ը մարացիում panel data, եկեք մի հատ graph սարքենք, հա, եկեք democracy index-ին, Freedom House-ի կողմից կառուցված democracy index-ը սարքենք, հա, սարքենք, քանի որ ունեմ շատ երկրներ, ես չեմ կարա սարքել երկրների համար մի գրաֆիկով վերեմ, ինքը ցիրուն չի լինի։ Փորձենք առաջի 16 երկրների համար մի հատ democracy index-ի data-ն գցել, հա, հասկանալ։ Ստեղ այս option-ներով վերում եմ n, ասում եմ scalar x axis, y axis, մի քիչ ինչ որ design-ի հետ կապված բաներ եմ անում ու label-ներ եմ տալի, հա, ասենց ինչ որ նաձիրում գրաֆիկացում։ Ստատան շատ հարմար է panel data-ների համար, իա այս graph-ներով, իա այս y option-ներով, հա, ինտերեսակը տեսնենք։ Սա նմանատիպ graph սարքելու համար, օրինակ, այլ ինչ որ այլ software-ով դու ավելի շատ երկար տանջես, օրինակ մատրապում դու պետքա սփլոթով անընդհատ հատ-հատ սարքես ցնես իրար, ստատան տեսակ ընդհանրը մի լայն է, հա, ցենց փորձենք դատան նայել, հա, ասես նայում ենք որ փոփականներն են, ու արմենյան, արմենյան նայում ենք չի էլ է դատան 0-ը միսին դա գնացել, հետո թվել է, հա, 0.5, հետո մի քիչ չել է, հա, ցենց ալբանյան, արջիրյան, հա, ոս արջիրյան ամենաերկար ինֆորմացիան ունի, ինչ որ գնացել է, հա, ցենց պարզապես քո դատան նայում ես, հասկանում ես, ինքը Եթե օրինակ տենայինք, չգիտեմ, Armenian 0-ից թվելա 100, ու մենք գիտենք, որ ենթադրենք այս դատաբազան, այս ինդեքսը, ինքը ինդեքսը մեկից ավելի չի լինի, կնշանակի մենք ինչ-որ սխալ ենք արել դատան entry անելու, դա պետք է հասկանանք։ Մենք վիզուալ շատ լավ պատկերացում ենք տալիս քո դատայի մասին։ Okay, վերեք մի հատ էլ ինչ-որ table սարքենք, հա, summary statistic table սարքենք, նայենք իրան։ Ստե տալիս եմ միջին, standard deviation, minimum, maximum, overall between, այսինքն երկրների մեջ, տարիների մեջ standard deviation-ը minimum maximum-ը, էլի շատ կարևոր ինֆորմացիա, էլի նայում ես, հասկանում ես քո descriptive-ը ոնց է, շատ ավելի ձևեր կան սփան ժամանակ չունի։ Հիմա եկեք մոդելները սկսենք սարքել, հա։ Առաջի հերթին ինչ ենք անում։ Մենք ունենք 5 տարվա gap-ով, նախ բերեք data-ին, ասենք, որ էսի 5 տարվա gap-ով, հա, դրա համար մի հատ փոփոխական կսարքեմ, որը կլինի 1 2 3 4 5, sense կգնա ամեն տարվա համար, ու որպես time փոփոխական այդ 5-ը օգտագործեմ, այլ ոչ թե 0-ը, որովհետև կարանան դինամիկ էֆեկտներ դնալ, որսի lag-ը ինքը չվերցնի lag-ը նախորդ տարի, այլ վերցնի նախորդ 5-րդ տարի, հա, էսի շատ կարևոր է, թե այսինքն ես փոխեցի in time փոփոխականը, դա արդեն ինչ որ ինդեքսա 1-ից 12, 1-ը ամենաառաջի պիրիոդն է, 12-ը ամենավերջի պիրիոդն է, հա, այստեղ լոկալներով ու գլոբալներով լոկալը ինչ անում, լոկալը հիշողության մեջ պահումը կարճաժամկետ, գլոբալը հիշողության մեջ պահումը երկարաժամկետ։ Ես միշտ գլոբալներով եմ աշխատում, ինչի համար,
ես կտոր ունենալ իմ մոդելի սպեցիֆիկացիա կգրեմ մնացած բոլոր տարբեր մոդելների մեջ ինքը նույն ձևի կվերցնի այսինքն ես եթե օրինակ ընդհանրենք մի հատ փոփոխական եմ ուզում հանել մոդելից ստուգել ստիպված չեմ լինել իմ բոլոր մնացած ներքևի հրամանները փոփոխություն անել այլ պարզապես մենակ այս սպեցիֆիկեյշն կտորում արագ փոփոխություն եմ անել հա դրա համար ես օրինակ ասել եմ dependent փոփոխականս վեկալ FSM Freedom House-ի FHM FHP-ին Freedom House-ի index-ը որպես X վեկտոր Freedom House-ի lag-ը ընդունող երկրի դեմոկրատիան ու մի հատ ստեփոփական ունեմ student-ների թիվը, հա, abroad-ում, քանի student կա abroad-ում, lag-ը ու դեմոկրատիան host country-ում, հա, ու իրանց interaction term-ը, այսինքն այս երեք լինելն իմ այս քան 4-ը լինելն իմ X-երը, հա, dependence-ը լինելու է democracy domestic country-ին independent debit maker լինելու լագը մյուսը լինելու է թե ինչքան student է գնում դեպի այլ դեմոկրատիկ երկրներ այս մյուսը լինելու է թե արդյոք այդ երկրները որ գնում են ինքը դեմոկրատիկ է թե ավտոկրատիկ ու իրանց interaction term-ը որպեսզի հասկանամ student-ների քանակի ազդեցությունը մեր երկրի democracy վրա կախված թե այդ ընդնող երկիրը դեմոկրատիկ է թե ավտոկրատիկ Բարձա, չէ՞ մեր մոդելը։ Այս բոլոր դեպքերում մի մոդելն ենք գնահատել։ Բարձ է այս ամեն ինչը։ Այո, բարձ։ Okay. Okay, եկեք ես define անենք։ Եկեք ես սա արագ ասեմ, ռանանենք ու նայենք իրար հետ, որտեղ ժամանակը քիչ է։ Pull the LS առաջի այն ինչ որ անցանք, իա հրամանը regna, շատ դեշտ։ Reg ու co model specification-ից գրում մոդելում նաև control եմ արել ժամանակային effect-ները, աունը դրել եմ fixed effect, time fixed effect-ներն են, ու նաև error-ներս այստեղ որպեսի heterostochastic autocorrelation խնդիրների մասին չմտածեմ, տեստեր չանեմ, բոլոր տեղերում ես cluster եմ արել այս մոդելը, որ error-ներս ինքը country level-ով ենթադրում եմ, որ այդ խնդիրները եթե գան էլ, եթե դու իրանց խմբավորես խնդրի level-ով, խնդիրը կփորի, հա։ Իհարկե պետք է ավելի կոր մտածել ես արմով, բայց պարզապես էսի ինչ որ տարբերակա, որպեսզի դու capture անես այդ խնդիրները ու լուծես, հա։ So, առաջինը rank անենք QoS-ը, այս սպեցիֆիկացիայով ու իրան outreg երկուսով output ենք անելու X-ը։ Վերջում կտեսնենք X-ը սիրո ցուցակալու են, հա։ Բոլոր դեպքերում նույնն ենք անելու, excel-ում column-ի անունը դնելա, pull.ls, ողելի եք մենակ x-երը, time fixed effect-ների բաները չեմ ուզում տենամ ես գնահատականները, ու նաև ուզում եմ ավելացնել f-statistic կամ chi-square statistic-ը, հա, դրա համար որպեսզի հասկանամ ընդհանուր մոդելըս predictability-ն լավնա թե վատ։ Այս pull.ls-նա շատ հեշտ, fixed effect-ը էլի շատ հեշտ է, հրամանը x-to-reg, հա, որ այլևս reg չի, x-to-reg։ Ու վերջում բարձրապես պետք է ասես, որ fixed effect։ Okay։ Ինքը շատ հեշտ է։ Random effect-ը էլի շատ հեշտ է, նույն x-to-reg, model-ի specification-ը գրում, որպես որ cluster-ը ара, բայց վերջում ասես ոչ թե fixed effect-ը, այլ random effect, okay։ Այս երեք հրամանները շատ հեշտ են։ First difference-ը մի քիչ դժվար է։ Մենք պետք է դատաները ոնց որ first difference-ը անենք ու edge-ը գնահատել, transformation-ը մենք պետք է անենք։ Բայց որպեսզի ես իմ output table-ում չունենամ ենթադրենք x ու delta x առանձին տողերով, այլ ուսում ունենալ իր հետ նույն տողի վրա, ես delta x-երը նախ անունը կփոխեմ, կդնեմ x, հետո նորից հետ կփոխեմ, հա, s կտորի իմաստը է դա, ես ավոցի վերջնական table-ում սիրուն իար կողմ, հա, ես նաև գրել եմ, երբ որ տեն համասարը 2-ս 29-ն են տալիք, փորձեք դուք, հա, պահեք երկու պիրիոդ ուրանանը հասկանալ։ Okay, rename back, հետո արել եմ next-ը, արել եմ household test-ը, դու household test-ը անելու համար ինչ պետք է անես, դու պետք է մի հատ fixed effect-ով գնահատես, իրան պահես, մի հատ random effect-ով գնահատես, իրան պահես, ու հրամանը household fixed effect random effect, հա, ասենց, անունները գրում ես։ Ու նաև արել եմ այս multiplier Brewer-Bagan test-ը, LM test-ը, որպեսզի հասկանանք, ես unobserved effect-ները կարևոր են թե չէ, հա, այս XT test 0-ն էլ այդ test-ն, այսինքն բոլոր այն test-երը, որ անցել ենք, անում ենք, հա։ Հաջորդ կտորում այսօրվա մեր առանցած մոդելներն է, Anderson Hsiao ու Aureliano Conde, հիշում եք Anderson Hsiao-ով first difference-ին կանում ու instrument-ը փոփոխականներով ենք անում, էլի անունները փոխել են, որպեսզի ստացվի, ստեղ հրամանը այլևս XT reg-ը չի, այլ XT IV reg-ն է, հա,
ու որպես ինստրումենտ երկրորդ լագնում, հա, դու որպես ինստրումենտ, ինստրումենտալ փոփոխականով մոդել ես կազմում, ու էլի output-ը մանելու իմ այն panel data-ի իմ Excel-ի մեջ, ու վերջինը Arellano bond-ն է, իան արդեն հատուկ հրաման կա, Arellano bond-ում ինքը XTA bond-ն է, նույն բանը կարելի է նաև այս ձևով ստանալ XTA bond 2, հա, այստեղ չեմ հիշում խեմերս նպահել, okay, դա բերեք run անենք դա task, հա, ինչա տալի Բարձա չէ հրամանը, մի քիչ արագանցա, հետո դուք ընդհանուր մանրամասն կանցնեք, որը չեք հասկանում, help-ով նայեք, լիքը ֆորումներ կա, ֆորումներով կարող եք նայել, ուսի համանի իմաստը հասկանալ։ Այնտեղ մոդելս ունեցեմ գրել, որ գլոբալներով պետք է աշխատեք, այսինքն շատ հեշտ, դու եթե ուզում ես ընտրենք դա x ավելացնես, շատ հեշտ գրում ես։ Մի բան մենակ զուշացնեմ, ասես local-ը ինքը հիշողության մեջ այդ պահին է պահում։ Եթե դու օրինակ միջև էս կետը ռան արեցիր, հետո հաջորդ քայլով էս շարունակեցի սենց ռանալ, չի աշխատի։ Պետք է էս local-ը հետը ռանանես, որտեղ ինքը կարճաժամ պետք է հիշում, ինքը մոռանում է, հա։ Դու պետք է ընդհանուր կոդերը ռանան։ Okay, հիմա ես ունեմ, եկեք նայենք մեր արդյունքներին, որը գնացել է սիրուն Excel-ը, Excel-ում օգտադար է ակադեմիական սիրուն տեսքով։ Իսկ 5 րոպեից կվերջացնեմ, գիտեմ ժամանակը վերջացել է, կարող չէ 5 րոպե եւս փառանցագործել։ Այո, հանգիստ։ Okay. Նայեք, նայեք ինչ ցիրուն արդյունք վերաբերել, ինքը բոլոր empiric paper-ներում եթե դուք նայում եք, բոլորը report են անում ես ձևով, հա, սենց ցիրուն ցույց են տալի ամեն սյուներում փոփոխականի գնահատված տարբեր մոդել։ Ստե էս Arellano bond-ի վրա ոնց շատ չեմ աշխատել, էս մեկը էքստրա է, հա։ Էս մեկը rename չարեցի, ստոմա։ Էսի նույնն է, ինչ որ էս բերեքսան դերենք ստեղ, հա։ Մի քիչ ավել որ կոդինգ անեի, էս կտորն էր կվերանար, բայց չեմ արել։ Okay. Նայեք, հիմա ունենք տարբեր մոդելներ. CoDoLS, fixed effect, random effect, first difference, անդրեսին հսյաո Arellano bond, Arellano bond-ը ուրիշ ձևով գնահատած, բայց դրիվ նույն արդյունքներն է, էլի կտեն համը, հա։ Այս տատն է մի քիչ տարբեր, այս գրասենք երբ արդերը։ Okay, այս ձևով շատ հեշտ, փորձես, կարում ես շատ արագ համատություններ անես, conclusion-ներ անես, հա, բերեք օրինակ նայենք լագ, բերեք նայենք առաջիարդին լագը, ինքը համարյա բոլոր մոդելները դրա բան highly statistically significant-ը ցույց տալիդ։ Այս աստղանիշները նշանակում են ինքը significant-ը թե չէ, հա։ Եթե աստղանիշը մի հատ է, մի հատ աստղանիշ է ստանում, ինքը significant-ը 90% confidence-ով։ Եթե 2 հատ է 95-ով, եթե 3 հատ է ինքը շատ significant-ը 99%-ով։ Այսինքն առաջի բանը որ նայում ես այդ։ Նայում ենք բացի first difference-ից բոլոր մոդելը համարյա նույն տիպի արդյունքներ են ցույց տալիս 0.4-ի կարգի։ Այսի նշանակումը, որ երևի first difference-ի արդյունքը, first difference assumption-ը, որ random error-ներս random walk-ին ճիշտ չի, այսինքն այդ assumption-ը երևի արդեն violate արած, այդ դեպքում օրինակ ես այս մոդելը չի օգտագործի, first difference մոդելը չի օգտագործի։ Ստենայն օրինակ CoDoLS ու random effect, իրանց որ նայում ես բավականին տարբեր է մնացած բոլոր գնահատականներից, ենթադրվում է արդյունքը, եթե դրում է այդ assumption-ը որ random effect-ը ճիշտ չէ, կարող ենք նայել Hausmann testing, ուրա մեր Hausmann-ը։ Դեսա, Hausmann test-ն է, նայեք, ինքը fixed effect-ը ոնց ասեցի, երկուսով գնահատում է, ու նայում է արդյոք իրանք տարբեր են սիստեմատիկորեն թե ոչ, հա, ու նաև հիշում եք, ասում եք, ինքը չի կարող բաները համատի, end time environment փոփոխականները համատի, test hypothesis կը շատ մեծ է, p-value 0.0-ը, այսինքն մենք միանշանակորեն մերժում ենք նոր հայպոթեզը, այսինքն չենք կարող ասենք, որ random effect-ը ճիշտ է, նաև այս տեստի արդյունքով էլ, նաև այս մոդելն էլ ես չի օգտագործի, այսինքն իմ ընտրությունը կմնա fixed effect, Arellano bond, Anderson Hsiao, եւ եթե հիշում եք, քանի որ ասում ենք fixed effect-ը նույնպես երբ որ lag կա, ինքը biased է, արդյունքում վերջի հաշվում մենք պետք է ընտրենք այս երկու մոդելներից, այս վերջի երկուսը նույնն է, հա, տարբեր ձևով գնահատած։ Ուստեղ են նաև, նայեք, Anderson Hsiao-ն ասում ենք ինքը ճիշտ է, consistent է, բայց efficient չի, որը արդեն տենում է, որտեղ նայեք significant-ները կորցրել են Anderson Hsiao-ը։
Ըստ էության, այս խնդրի համար միանշանակ օգտագործեինք Arellano-Bond հա մոդելը, դինամիկ panel data մոդելը ու մեր conclusion-ները կանեինք, օրինակ, ասենք կարող ենք ասել ամեն մի կամ մոտ 41% իներցիայով ապահովվում, հա, դեմոկրատիայի 41% իներցիայով գալիս է։ Կարանք ասենք, երբ որ student-ների քանակը դեպի օտար երկրներ մեծանում է 95% confidence-ով, կարող ենք ասել, որ այդ significant դրական էֆեկտ ունենում մեր դեմոկրատիայի վրա, ու մեկ unit-ը մոտ 35 unit-ով ավելացնում է, հա։ Ստեղ կարող ենք ասել նաև host, եթե host country-ն ավելի դեմոկրատիկ է, եթե դու գնում ես ավելի դեմոկրատիկ երկիր, քո երկրի դեմոկրատիան էլ են մեծանում, հա, ուստի նաև կարող ենք ասել ինչքանով է փոխվում։ Այս մոդելները իհարկե publishable չեն, ինչ-որ բան չէ, պարզապես մեր դասի համար եմ սարքել, դուք յան չեք կարող որպես ոնց որ ասեք, այս վերջնական լավ մոդելներ են, բերեկյան ենթադրություններ անեք, որպեսզի ուզենաք ենթադրություններ անեք, կարաք նայեք original paper-ը ընդեղ, հա։ Այսքանը, այս էլ ընդհանուր մեր panel data-ներով դասներ։ Եկեք, քանի որ ժամանակ չունեցանք quiz-ի համար, ես quiz-ը հիմա տամ, ասեմ ինչ եք անելու։ Կարող եք նկարել երևի այս էկրանից այս կտորը, հա, ու օրվա մեջ ուծեք, ինձ ուղարկեք, նայեք ինչ պետք է անեք։ Շատ հեշտ հարցեր եմ դրել, ոչ մի պատասխանից, ոչ մի բան պետք չի, պարզապես լոգիկա, եթե մոդելների լոգիկան հասկացել եք, կարող եք լուծել։ Օրինակ, առաջի հարցը, paper-ը եթե նայել եք, դուք պետք է ոչ ինչ-որ կեղծ dataset-ի նման գրեք, թե ոնց ինչ տեսք ունենալ մեր dataset-ը, հա, այսինքն մենք տեսանք, չէ՞, panel data-ն ոնց է լինում, փորձեք այդ նույն ձևով ինչ-որ dataset ցույց տալ, հա, այսինքն ես հիմա այս պահին ստատան չեմ ուղարկելու, որպեսզի դուք պարզապես copy paste չանեք ստատայից, բայց ինչ որ ձևով կեղծ թվեր կարող օգտագործել, թե խնդիրը այնա, որ ես հասկանամ, դուք արդյոք հասկացել եք ոնց պետքա panel data-ն լինի ստատայում, time unit, cross sectional unit եւ այլն եւ այլն։ Երկրորդ հարցը, մոդելում իրանք random effect-ներ չեն օգտագործել, random effect մոդելներ չեն օգտագործել։ Հարցը այն է, արդյոք համաձայն եք այս հետ, թե ոչ, եթե հա, ինչու, եթե ոչ, ինչու, հա, արդյոք դուք random effect model կանեք, թե չէ, շատ կարճ, պետք չի երկար խորանալ, 1-2 նախադասությունով։ Երրորդ հարցը table 1-ին պետք է նայեք, այստեղ այս երկրորդ column-ը անտեսեք, այս table-ում պետք է նայեք ու ասեք, որ մոդելը դուք կընտրեք, հա, այսինքն առաջին OLS-ը, երկրորդը երրորդը fixed effect-ներ են, որը կընտրեք, հա, եթե դուք լինեիք այս մոդելով աշխատելու conclusion-ներ անել, որը կընտրեք ու խի, հա, եթե պետք է բացատրեք, եթե օրինակ full OLS-ը անեմ, որովհետև այս ինչ assumption-ները բաղվում է, եթե չեմ անում, որովհետև fixed effect-ը պետք է ընտրեմ, որտեղ էս սանը շատ կարճ է, 1-2 նախադասությունով։ Վերջում էլ որպես քննադատ այս paper-ի փորձեք հասկանալ, արդյոք paper-ը լավն է թե չէ, մեթոդական առումով, ու ենթադրենք, եթե problem կա, ինչ problem է, հա, այն առումով ինչ մենք անցանք, այն մոդելների շրջանակում ինչ անցանք, էլի երկար բան պետք չի, 1-2 նախադասություն։ Okay, այս էլ մեր quiz-ը, որը դարձավ տնային, profit ասել, ձեր ենթադրում եք quiz պետք անի։ Դուք իհարկե կարաք էկրանը նկարեք, որպեսզի եւ ինչու արքեն։ Արեցինք արդեն, հայք ջան, նախ ողջույն, ես մի քիչ ուշ միացած եմ, ես Լուսյան եմ։ Նկարեցինք ոնց որ թե էկրանը սքրին արեցինք, ես մի բան եմ ուսում խնդրել ուղակի, քեսից միացա, միգուցե ասվել է, ես եմ բաց թողել։ Այսօրվա ուղարկելու հրատապություն կա քուիզների պատասխանի, ուզում եմ ասել, եթե շատ այսպես մեթոդական առումով հրատապ չէ, միգուցե հնարավորություն տանք մեկ օրվա ընթացքում անելու, որովհետև հիմա հենց լսարանում են երեխեք կան, որոնք տուն հասնելու հետո հասցնել կարողանալու մի քիչ դժվարություն կարող է ունենան, էլի կարելի է մեկ օր տանք վաղը թե զուգարկեմ։ Ահա, ես խնդիր չեմ տեսնում։ Որտեղ ինչ կան հասնածա 3-150-200 ամեն դեպքում որոշակի նկարագրություն պետք է արվի, էլի շատ վերացական չմոտենան, հենց ուղակի մեկ նախադասության պատասխանեն, ժամանակ ունենան մտածելու, ավելի լուրջ պատասխանեն։ Շատ լավ, այդ դեպքում կարող ենք ավելի ավելի երկար տալ, ուսիանք այսօրվա վիդեոներն են նայեն, դասեր նկարտան, եւ բերեք վաղը օրվա վերջը, չէ՞, 3-ան 10-ից ասենք։ Սյո, ես երեխեքին այդպես է զգուշացնեմ վաղը օրվա վերջը։ Իրանք իմ մեյլը ունեն, չէ՞, ինձ մեյլով ուղարկեն։ Մենք սիսիկ կանենք, ես իմ սքրինները կուղարկեմ իրանց, որ բոլորն ունենան, նաեւ
Սիսի կանեմ սերմեր լերյանց, որ իրանք տեսնեն հակարակմելով ուղարկ են հետատարսմերով։ Կարող ենք նաև խմբերով էլ աշխատել, փոքր երկու երեք հոգանած խմբերով էլ հասկանալի, այդ տարբերակն է ուրեմն կառաջարկենք, որ ում հարմար է խմբային աշխատեն, ովքեր չեն ուզում անհատական աշխատեն։ Ես ուզում եմ շատ շնորհակալություն հայտնել, ճիշտ ասած ես էլ Սերջիայի թասերին ու կիսատ եմ միացել երկու շաբաթներ ու լսել եմ ավելի շատ հետո ձայնագրությունը, բայց ամեն դեպքում, քանի որ առիթն եմ անձամբ քեզանի շնորհակալություն հայտնելու, ընդունիր իմ շնորհակալությունը։ Շատ մերսի օգնելու համար, ստատայի հետ կապված մենք կահակին լուրջ բաներ ունենք, նպատակներ ունենք, որ երեխեքին ինչքան հնարավոր է այս մշակույթը փոխանցենք ու իրանք իրանց ռիսերչների մեջ եւ ընդհանրապես կրթության մեջ ինչքան հնարավոր է կարողանան այս գործիքները ներդնելու կիրառել, տեսնենք ինչքան կստացվի բոլորիս էս։ Ամենայնիպես շնորհակալություն Հայկ ջան ժամանակի, ճանկերի համար, նկատեցի, որ այս անգամ լրիվ հայերեն ես դարձրել, ավելի քեզ ես դժվարացրել, բայց որպեսզի երեխեքը ավելի շատ բան հասկանան նյութից, վստահ եմ այդ իրանց հաստատ օգուտ է տվել, մերսի շատ շատ։ Խնդիր չկա, ես ստատայի մասերը ձեզ առանձին հեսով ուղարկեմ, բայց իրանց քուիզից հետո է դիտարեք ստատան, կոդը կուղարկեմ, դատաները կուղարկեմ։ Ստատայի մասով էլ մի քիչ կարող advanced level եմ դրել բանը, կոդինգի ձևը, օրինակ այս լուպերը, գլոբալները, լոկալները ինքը բարձ բաներ չեն, բայց ինձ թվում է իրանք effective են ու կարելի է հենց սկսել միանգամից այդ մակարդակից, որպեսզի մեջները մնա, այլ չգնան հատ-հատ, ասենք նույն կոդը առանց լուպերի ու գլոբալների մոտ 3-4 անգամ երկար կլինի, դրա համար եմ սկսել աշխատում։ Եթե ընթացքում էլ հարցեր լինի կոդերի հետ կապված կամ տեքստի, չկա, կարող եք մելով հավաքել հարցերը ուղարկել, փորձեմ ձեզ պատասխանել։ Ինձ էլ շատ հաճելի էր, ուսում եմ հետագայում ավելի խորանա համագործակցությունը ու ավելի հետաքրքիր մոդելներ կհասնենք։ Անպայման շնորհակալ ենք, շատ խոստանում ենք տարական բաները սովորելուց հետո անպայման արդեն ավելի լուրջ աշխատանքի անցնել եւ ձեր ռեսուրսը ավելի բարձր որակի բաների վրա ծախսել, բայց այս պահին մեզ ավելի շատ այս բազային բաներն են պետք, որ երեխեքը կարողանան հասկանան, հետո թեկուզ իրանց խնդիրները կարողանան ինքնուրույն հաղթահարել, ինչպես բոլորն են անում, բնականը ամբողջ ծրագիրը ոչ մեկը ամբողջությամբ չի դիտապետում, կարողանում է գործարկել ուղղակի ու հետո իրա խնդիրների լուծումը ինքը փնտրել։ Մի խոսքով շնորհակալություն շատ, տեսություն Հայկ ջան։ Հաջողություն։ Անպայման կփորձենք ժամանակի մեջ տեղավորվելու տալ աշխատանքները։ Տեսություն։ Հաջողություն շատ, տեսություն։ Տեսություն։ Հաջողություն։ Տեսություն։ Տեսություն։